Արծրուն Պեպանյան Քաղաքական էզոթերիկ վիպակ Մեգիրը Ինչպես է ստեղծվել գիրքը Երբ պատրաստվում էի նախորդ այրվելու գնացողը գրքիս հրապարակային քննարկմանը որոշեցի քննարկման ժամանակ հայտարարել թե այլևս գեղարվեստական գրականությամբ չեմ զբաղվելու եւ անցնում եմ կատարելու դեպի փաստավավերագրական հետազոտական վերլուծական ժանրը դա իրիկուն էր առավոտյան արթնացա հրաշալի մի երազ տեսած գեղարվեստական գունավոր փիլիսոփայական անչափ հետաքրքիր մի ամբողջական ֆիլմ էր երևացել ինձ Ինչ հրաշալի ֆիլմ էր ասացի ինքս ինձ անկողնում բարկաց այնպես կուզենայի որ այդ ֆիլմի սցենարը ես գրած լինեի այսպես մեծ ափսոսանք ապրելով սկսեցի հակնվել ու մեկ էլ պայծառանալով ասացի ինքս ինձ բայց չէ որ արծրուն աշխարհում այդ ֆիլմը միայն դու ես տեսել Հետևաբար ֆիլմի սցենարը տեղ չունի եւ այն կարող է քոնը լինել։ Ու մտքովս անցավ երազս գրի առնել։ Բայց կար մի դժվարություն։ Ֆիլմի սկիզբը եւ ավարտը հիշում էի ամբողջությամբ։ Դրանք առանց դույզն ինչ փոփոխություն սույն գրքի առաջին եւ վերջին գլուխներն են, բայց ահա միջնամասը հիշում էի մասամբ։ Հիշում էի, որ երազիս մեջ 18-ամյա մի աղջկա հետ հայտնվում էի տարբեր իրավիճակներում եւ նրան շարունակաբար ինչ-որ բան պատմում։ Պատմածիցս ոչինչ չէի մտապահել, բայց հիշում էի, թե ինքս որքան էի ապշել ու զարմացել երազի իմ եսի արտահայտած մտքերից ու տեսակետներից։ Հիշում էի միայն զարմանքս։ Նախորդ գրքերիս ստեղծման ժամանակ համանման նախնական բարդություններ ունեցել էի եւ փորձս հաշվի առնելով հանգեցի հետեւյալ հետեւության։ Այն, ինչ չեմ մտապահել, չէի էլ կարող մտապահել, քանի որ պատրաստ չեմ եղել այն ընկալելու համար։ Սա հիմք ընդունելով ու գրքին նախքին փորձս հաշվի առնելով որոշեցի այն ամենը, ինչ հիշում եմ, սկսել գրի առնել, համոզված լինելով, որ ժամանակի ընթացքում ինչ-ինչ եղանակներով ինձ կտրվի նաև ֆիլմի միջնամասի իմ կողմից մոռացված սցենարը։ Այդպես էլ եղավ։ Իսկ թե այդ ինչ եղանակներ էին, մասամբ ներկայացված է գրքում։ Ամբողջական ներկայացումը նաև նախորդ գրքերից հետ կապված կլինի հետագայում, առանձին գրքով։ Այստեղ ասեմ նաև, որ գրքի վերնագիրը նույնպես բերվել է հիշյալ երազից։ Գլուխ առաջին Զգալով, որ ինչ-որ բան այն չէ, ձեռքը պարզեց, բռնեց ժամանակը։ Եվ այն դրեց իր տեղը, որպեսի ժամանակն ինքը ետ չմնա հոսանքից։ Երեկոն անտառապատ բլրի գագաթից ծառերի սաղարթները շոյելով եւ ապա շիկավուն բացատները մթագնեցնելով արևի արագությամբ իջավ ստորոտները եւ այստեղ արդեն լույսն ու մութը հավասար էին ցածում ուր գետինն արդեն տափարակ էր իջևանատան նման մեն միայնակ միահարկ տնակ կար փայտաշեն գրեթե կիսախարխուլ Պարզ երևում էր, որ տանն այդ երկար ժամանակ տղամարդու ձեռք չէր կպել։ Ասացինք իջևանատան նման, քանի որ այն ին ներսում օտար որևէ մեկին չէր ընդունում, իսկ դա զգուշավորությունից։ Տանը միջին տարիքի միկին էր ապրում դստեր հետ։ Անապատը հատել հարկադրված ու գիշերելու կարիք ունեցող անցորդներն ընկողմանում էին ուղակի գետնին։ Տան բակում։ Այդ կողմերով վճարոնակ մարդիկ չէին անցնում և սպասարկումը սովորաբար մեկ գավաթ թեյն էր, որ մատուցվում էր փայտե բաժակներով պաքսիմատի հետ։ Ու մեկ էլ իջևանատան տիրուհին անցորդներին իր շների միջոցով պաշտպանում էր բորենիներից, որ վխտում էին այդ վայրերում 25-41 թվից հետո։
Տան լուսամուտներից ներս նավթավառի թույլ օրորում էր երևում։ Թույլ, քանի որ անապատի իրիկնային քամին այդ օրը որոշել էր հոսել բլրի թիկունքով։ Օրվա այն ժամն էր, որ այսքանը պատմելու ընթացքում լույսը դալկացավ այնքան, որ հեռուն դարձավ դժվար նշմարելի, և ասես աներևույթ մի ձեռք մուգ մի գույն ցողեց եթերի մեջ։ Իրիկնանալու հետ մի թույլ խարույկ ծագեց տամբակում, որ ոչ այնքան ջերմության համար էր, քանի որ անապատի կուտակած տաքությունը ընդերքով հոսում էր այդտեղ, որքան խտացող խավարի հետ խաղալու։ Կրակի շուրջ մարդիկ էին պառկած, ոմանք նիրհում էին արդեն օրվա բերած խոնջությունից։ Խարույկի մոտ, որ շեմքի աստիճաններից ընդամենը 10 քայլի վրա էր, ծալապատիկ նստած 22 տարեկան մի տղա իր բանաստեղծություններն էր կարդում հիշողությամբ։ Նա գոտկատեղից վեր մերկ էր, նրա մարմնի վրայով սահող ցոլքերը ագալ մատոլիթի երանգ էին տալիս նրան, և թե չշարժվեր, կարելի էր կարծել, թե արձան է։ Նա կարդում էր հայացքն անսահման հեռուն առած, նրա ձայնը հուզիչ էր, խոսքերը թովիչ, հանգերը կախարդակոնորեն ներդաշնակ, ու զմայլելի մի դող էր նրանից տարածվում ամենքի վրա։ Դա երանություն էր բերում ննջողներին, բերկրություն, լուսնին նայող երազողներին, և խարույկն էլ ասես օրորվում էր այդ դողին համահունջ։ Նրանից քիչ հեռու խարույկի մյուս ափին մոտ 48 տարեկան մի օտարական էր պառկած։ Նա թուղթ էր ամենքի նման, կողքի ընկողմանած նա գլուխը հենել էր հողին, և ուր որ է կքներ։ Դռան բացվելու ձայն լսվեց, և տան շեմքին հայտնվեց տանտիրուհու դուստրը, 18 տարեկան մի աղջիկ։ Նա կիսաթափանց շրջազգեստով էր բոկոտն, և իջնելով աստիճաններով գետին տարածված մարդկանց միջով եկավ դեպի բանաստեղծություն կարդացող տղան ու կանգնեց նրա առջև։ Նրան տեսնելով տղան դադարեց արտասանել, և վարից հմայված նայում էր նրան։ «Ինչ թովիչ են քո խոսքերը, բարխո», ասաց աղջիկը հուզված։ «Ես արդեն պարգել էի քնելու, և բաց լուսամուտից լսում էի քեզ. Ես լսում էի, թե սիրտս ինչպես է ուզում դուրս թռչել և գիշերամութի մեջ ճախրել անապատի վրայով որպես թռչուն. Դու կախարդում ես ինձ, բարխո, և ես, ահա, եկել եմ շնորհակալությունս հայտնեմ քեզ մի համբույրով»։ Բարխոն պլշած նայում էր նրան։ Աղջիկը ծնկի եկավ բարխոյի առաջ, ու երբ նրանց գլուխները հավասարվեցին, համբուրեց բարխոյին։ Օտարականը, որ ասացինք խարույկի մյուս եզրին էր, քնած հայացքով ակամա նայում էր նրանց։ Նրա ուժատ աչքերը փակվում էին արդեն, և բարխոն ու աղջիկը նրան երևում էին աղոտ ուրվագծերով։ Աղջիկը սակայն չբավարարվեց մեկ համբույրով, գրկեց բարխոյի գլուխը, և նրան քաշեց դեպի իր շուրթերը։ «Մեգիրա», սաստող տոնով շնջած բարխոն, մի կերպ բերանն ազատելով նրա շուրթերի ակցանից։ Բայց Մեգիրան զանցարավ նրա զգուշացումը, և մոռացած իջևանած երկու տասնյակ մարդկանց սկսեց համբուրել բարխոյի շուրթերը, պարանոցը, հետս հետե ահագնացող կրքով։ Բարխոն ապշած մեկ շուրջն էր նայում, մեկ մատները խրում էր Մեգիրայի վարսերի մեջ, չիմանալով ինչ անել։ Իսկ Մեգիրան ինքնամոռած սկսեց համբուրել բարխոյի ուսերը, կուրծքը, որովայնը։
Այդ նույն միջոցին օտարականի աչքերը փակվեցին։ Ու նա քուն մտավ հոգնածությունից, քանի որ եկել էր սաստիկ հեռվից։ Երբ աչքերը բացեց, լուսաբաց էր արդեն։ Առաջին պատկերը, որ տեսավ աչքին ընկնող արևի շողերի միջով, բարխոյի կերպարանքն էր, բարակ գերաններով կառուցած ու բորենու մորթով ծածկած լվացատեղի առջև։ Բարխոն նոր էր ցողվել, և ջրի կաթիլները փայլփլում էին նրա ողորկ կրծքին ոսկե աստղիկների պես։ Նրա դեմքին վայելումի դեռ չխամրած հետք կար, և նա ստեպ-ստեպ քաղցր մի հայացք էր ձգում մի ուղությամբ։ Օտարականը դանդաղ շրջվեց դեպի այդ ուղությունը, և իրենից քիչ հեռու տեսավ Մեգիրային, որ մորե մերկ պառկած էր գետնին։ Սև մի լաթ էր սոսկ ծածկում նրա ամոթատեղին։ «Որպիսի նրբագեղություն», մտածեց օտարականը։ «Ասես մի վիթ լինի իմ առջև»։ Ամենահմուտ քանդակագործները, որ երբևէ ապրել են երկրի վրա, եթե մեկտեղվեին, անկարող կլինեին ստեղծել այսպիսի համաչափ մարմին կամ հորինել մարմնի այսպիսի գույն։ Նա սքանչելի էր նախորդներից։ «Գուցե թե իմ որոնացն է»։ «Ուր ես թե»։ «Օգնել եմ արդեն հազար պտույտից»։ Մեգիրայի վարսերը խռիվ էին եկել ուսերին ու հողի վրա։ Կրծքերի տակ ավազ էր կպել մնացել։ Մեղրածոր մի ժպիտ էր արձանացել նրա դեմքին, և նա բավարարում ապրացմայքով նայում էր բարխոյին։ Օտարականը, մնալով գետին պառկած, նորից դարձավ դեպի բարխոն, գնահատող հայացքով նայեց նրան և ապաշուր գալով դեպի Մեգիրան ասաց. «Խելքահան է արել քեզ»։ Մեգիրան խետ նայեց անծանոթ տղամարդուն և ոչինչ չասաց, նա փորձ անգամ չարեց ծածկել իրեն։ «Նա ջահել է», ասաց տղամարդը, «Փարթամ»։ Նրա տեսքը շոյում է քո աչքերը, ձայնը քո ունկերը, և դու զմայլվում ես։ Բայց դրանք պարզ միջոցներ են, դրանք կհոգնեցնեն քեզ, և դու արագ կհաստափվես նրանից։ Մեգիրան կլորացած աչքերով նայեց նրան։ «Այո», հաստատեց տղամարդը, «այդպես էլ կլինի»։ Մեգիրային անհասկանալի էր այդ օտար մարդու պահվածքը և չգիտեր ինչ կերպ արձագանքել։ Բայց տղամարդը չսպասեց նրա արձագանքին և ասաց. «Եվ կսիրահարվես ինձ»։ «Քեզ»,» հեգնական զարմանքով արտաբերեց Մեգիրան, հազիվ զսպելով իրեն, դուրս չհորդելով մտքին եկածը։ «Այո», հանգիստ ասաց տղամարդը։ Մեգիրան տղամարդու խոսքից և աչքերից հասկացավ, որ նա կռահել է, թե ինչ է մտածում ինքը նրա մասին, և նկատելիորեն շիկնեց. «Այո, կսիրահարվես»,» շարունակեց տղամարդը վստահ, «ու անզուսպ ցանկություն կունենաս, որ քո այդ ձիգ կրծքերը ես համբուրեմ. իմ ձեռքերը սահեն քո ազդրերի վրայով»։ Մեգիրան սարսուռ ապրեց, պատկերացնելով, թե տարեց այդ մարդու կնճռոտվել սկսող ձեռքերն ինչպես են հպվում իրեն, ճակճկած շուրթերն ինչպես են կառչում իր պտուկներից, և ասես պաշտպանվել կամենալով սահմռկեցուցիչ այդ տեսարանից, արագ շարժումով գիշերանոց նառավ հողերի միջից ու ծածկեց իրեն։ «Ոչինչ»,
Հանգիստ ասաց տղամարդը. Կանցնի ժամանակ, և դու չես խորշի ինձանից ամենևին. Բայց ինչու պիտի սիրահարվեմ քեզ? Մեգիրան նստեց տեղում. Գիշերանոցը կրծքին սեղմած, նա չէր կարողանում գտնել անծանոթի արտասովոր պահվածքին հակադարձելու հնարը. Որովհետև ես կյանքի փորձություն ունեմ և իմաստնություն. Տղամարդը նրա դեմքի արտահայտությունից հասկացավ, որ իր փաստարկներն անդրաժեշտ ազդեցությունը չունեցան. «Չես հավատում?» հարցրեց։ Մեգիրայի աչքերի մեջ կամահրանք երևաց։ Եվ իզուր, ի պատասխան դրա կտրուկ վերաբերեց տղամարդը։ «Դա հնարավոր բան չէ»։ Գրեթե ճչաց Մեգիրան, գիշերազգեստով էլ ավելի խնամքով ծածկելով իր մերկությունը։ Բարխուն լարված նայում էր նրանց։ Սպասված մի ժպիտ փեռեկեց տղամարդու դեմքը։ «Դա հնարավոր բան չէ», կրկնեց Մեգիրան էլ ավելի հաստատուն։ Տղամարդն ինքնագող մի հանգստությամբ զննեց նրան, ապա հայացքը սահեցրեց դերևս ոտքի չելած մարդկանց և ապա համայնապատկերի վրայով ու ձեռքերը վեր կարկառելով արտաբերեց. «Դու ասացիր»։ Եվ անապատիվ ոգիները լսեցին քեզ։ Հետո շարունակեց նայելով Մեգիրայի աչքերի մեջ. «Դու կհետևես ինձ անապատի սրբազան օրենքով, և ես ցույց կտամ, որ ճշմարիտը ես եմ»։ Գլուխ երկրորդ։ Խունգի է։ Արագ ես քայլում, տրտնջաց Մեգիրան հևալով։ «Դու պիտի վարժվես իմ ընթացքին»։ Պատասխանեց տղամարդն անվրդով ու ետ չնայեց անգամ։ «Բայց մենք քայլում ենք այսպես արդեն 7 ժամ»։ Մեգիրայի ձայնի մեջ աղերս կար։ Տղամարդը կանգ առավ ու որոնող հայացքով շուրջը նայեց։ Եվ երբ աղջիկը հասավ իրեն, ասաց. «Գնանք այն ակացիաների մոտ»։ Երբ հասան ծառերին, Մեգիրան փլվեց ստվերում աճած փարթամ կանաչի վրա ու քանի որ գիշերը քիչ էր քնել, փակեց աչքերը։ Իսկ տղամարդը հնվեց ծառերից մեկի բնին ու նայեց անորոշ հեռուն։ Այդ դիրքով անշարժ որպես արձան մնաց ավելի քան 2 ժամ, մինչև Մեգիրան ելավ քնից։ «Ինչի մարություն»։ Շուրջը նայելով Մեգիրան շշնջաց ինքն իրեն։ Տղամարդը հասկացավ նրա միտքը։ «Դու միևնույն է, խուսափել չէիր կարող»՝ ասաց։ «Ինչպես»՝ Մեգիրան հենվեց արմունկին և որևէ տեղ չնայելով մտաբերեց լուսաբացին պատահածը։ Ապա մռայլվելով հեծկլտաց. «Դու ուրեմն այս ամենը նախատեսել էիր, դու միտումնավոր հրահրում էիր ինձ»։ Տղամարդը չարձագանքեց նրան, ոչ էլ նայեց նրա կողմը։ «Օ խելառություն, օ կամակորություն»։ Մեգիրան դառնությամբ գլուխնորորեց, հետո լռեց, խորհելով ինչ-որ մտքերի վրա։ Մեկ էլ կտրուկ շարժումով նստեց խոտերին։ «Ուրեմն դու պատահական անցորդ չէիր, դու այլոց նման պարզապես գիշերելու չէիր եկել մեզ մոտ»։ Տղամարդը նայեց նրան ու ոչինչ չասաց։ Մեգիրան շուրթերը կծեց ու կուչ եկավ։ «Ուր ես ինձ տանում»՝ հարցրեց։
պատասխան չեղավ։ Օ, եթե անապատիվ օքին սահմռգելի պատիժ չունենար երթմնազանցների համար, կփախչեի քեզանից սամումի պես արագ։ Արտաբերեց Մեգիրան դառնությամբ գլուխը տարուբերելով։ Եվ իզուր, անհույզ ասաց տղամարդը. Դու չես զղջա իմ ուղեկից լինելու համար։ Մեգիրային նրա այս խոսքերից փոքրինչ հանգստացավ ու աչքերը սրբելով հարցրեց. Ո՞վ ես դու։ Տղամարդը մոտեցավ, խոնարվեց ու ձեռքը մեկնեց նրան. Դա պարզելը քո գլխավոր նպատակն է լինելու։ Տղամարդու աչքերի մեջ նայելով Մեգիրան խորհեց նրա խոսքի խորհրդավորության վրա և մերժելով նրա օգնությունը ոտքի ելավ։ Ի՞նչ է քո անունը, հարցրեց, երբ դուրս եկան ճանապարհ։ Տղամարդը թեև սպասում էր այդ հարցին, այնուամենայնիվ ուշացրեց պատասխանը. Առայժմ կոչիր ինձ Նուրց Ռա, թեև դա իմ իրական անունը չէ։ Մեգիրան բացատրություն հայցող հայացքով նայեց նրան։ Իմ անունը տալ ես չեմ կարող, ասաց տղամարդը, և չեմ կարող ասել, թե ինչու։ Մեգիրան հաճախ գաղտնի ետ էր նայում և ամեն անգամ միայնակ մի ծառ, ճամփեզրի մի քարակույտ կամ ավազե դեղին փոշե ամպ նրան տղամարդու կերպարանք էր տվում ու իրեն հավատացնում էր, թե դա բարխուն է, որ գալիս է իր հետևից։ Եվ կամ երբ գիշերը պարկում էին քնելու խարույկի շուրջ, կրակի երերուն ցոլքերը շրջակա թփերը նմանեցնում էին խավարի միջից իրեն նայող մարդու, նա իրեն համոզում էր, թե այդ բարխուն է իրեն հետևում։ Բայց եթե բարխուն է, այնուամենայնիվ հարցնում էր իրեն նման պահերին, ինչու է մնում ծածուկ և չի մոտենում մեզ։ Միևնույն է, լուսաբացին ճանապարհ էին ընկնում, գետևում մնացած միայնակ ծառերը, քարակույտերն ու փոշու ամպը նավերստին բարխոին էր նմանեցնում, քանի որ այդպես էր ուզում։ Իգարայից հեռանալու 5-րդ օրը նրանք հայտնվեցին մի գյուղակում։ Այստեղ մի զարմուհի ունեմ, ասաց Մեգիրան, կուզեի տեսնել նրան։ Ռան չարարկեց, և նրանք Մեգիրայի առաջնորդությամբ առաջ գնացին տների միջով։ Դեռ հեռվից հավաքված մարդիկ երևացին այն տան մոտ, որ փնտրում էին։ Դա ակնհայտ վատնշան էր, և Մեգիրայի սիրտը ճմլվեց, և նա չէր սխալվում։ Հարցուփորձով իմացան, որ մահացել է զարմուհու մայրը, և ուրվոր է թափորը ճամփա կնգնի գերեզմանոց։ Նրանք արագացրին քայլերը։ Երբ տան շեմքից ներս անցան, զարմուհին, իսկ նրա անունը Խոնգի էր, տառապանքից դալկացած փարվեց Մեգիրային։ Օ, Մեգիրա, ես չեմ կարող դիմանալ վշտին, հազիվ հեծ կլտած Խոնգի են իրեն խեղտող արցունքների միջից, ես կխելագարվեմ, երբ տեսնեմ, թե ինչպես են մորս հանձնում հողին, փրկիր ինձ, Մեգիրա, դու հինար կիմանաս, չէ որ անապատից ես գալիս։ Մեգիրան ընկերուհուն ամուր սեղմել էր կրծքին և չգիտեր, ինչպես մխիթարել նրան։ Իսկ Խոնգի են, գլուխը նրա ուսին հենած ցնցվում էր։ Մեգիրան աղերսող հայացքով ակամանայայց Նուրց Ռային։ Ռան, որ ասես այդ նշանին էր սպասում,
համհարզի պատրաստականությամբ առաջ եկավ, շոյեց խոնգեի վարսերը։ Ապա նրա ձեռքը բռնելով, բաժանեց Մեգիրայից։ Խոնգեն ողբալով հնազանդորեն ենթարկվեց նրան։ «Ես հիմա քեզ կօգնեմ», ասաց Ռան, և խոնգեին տարավ դեպի տան մի անկյունը, ուր մարդիկ չկային։ Մեգիրան հետևեց նրանց։ «Այն, ինչ հիմա քեզ կասեմ, կանես բծախնդրությամբ, և երբևիցե որևէ մեկին պատմելու իրավունք չունես, իմացիր»։ Թե Ռայի տեսքը, թե նրա խոսքերը խոնգեին հարկադրեցին մի պահ դադարել լալ, և խորհրդավոր մի իրադարձության սպասումով արցունքների միջից նայեց Ռային։ «Փակիր աչքերդ», հրահանգեց Ռան, «և փորձիր տեսնել քեզ հեռվում խավարի մեջ»։ Խոնգեն փակեց աչքերն ու սեղմեց կոպերը, իսկ Ռան ափով ծածկեց նրա դեմքը։ «Տեսնում ես քեզ», հարցրեց Ռան։ Խոնգեն հեկեկոցը հազիվ խեղտելով գլխով արեց։ «Հիմա փորձիր քեզ, որ տեսնում ես, շրջափակել անթափանց շղարշով»։ «Շրջափակիր, շրջափակիր, ոչ մի ճեղք չպիտի մնա»։ Ռան ձեռքերը շարժեց խոնգեի մարմնի շուրջն այնպես, ասես օգնում էր աղջկան պատելու իրեն շղարշով։ Շղարշն այդ չի անցկացնում իր միջով ոչինչ, ոչ լույս, ոչ քամի։ Կայծակներ են խփում նրան սլակների պես և փշրվում են, և ոչ մեկը դրանցից ներս չի անցնում, քանի որ շղարշն այդ ամուր է պատի պես։ «Եվ դու մեկուսացած ես աշխարից, դու այստեղ չես, դու չկաս»։ Ռան խոսում էր դանդաղ, ասես ժամանակ էր տալիս աղջկան կատարելու իր հրահանգները, իսկ Մեգիրան նայում էր նրան դժվար նկարագրելի մի հայացքով և չէր հասկանում, թե ինչ է կատարվում իր աչքերի առջև։ Այդ միջոցին երկու տղամարդ մոտեցան ու հայտնեցին, թե հանգուցյալը դուրս է բերվում, և խոնգեին պիտի ուղեկցի նրան։ Բոլորը դուրս եկան տնից։ Մեգիրան ընկերուհուն թևանցուկ գնաց թափորի հետ։ Ռան սպասեց այնքան, մինչև բակը դատարկվեց, ապա դանդաղ քայլերով դիմեց դեպի գյուղակի եզրը և նստեց բոլոր կողմերից երևացող մի ծառի ստվերում։ Մտքերի ետևից ընկած նիրհեց։ Նրան քնից հանեց Մեգիրայի ձայնը, որ ասում էր. «Դու կախարդ ես»։ Բացեց աչքերն ու Մեգիրայի դեմքին այն նույն դժվար նկարագրելի արտահայտությունը տեսավ, և թույլ քմծիծաղեց։ «Բայց դու գիտես, ինչ պատահեց խոնգեին»։ Զարմանքը չէր իջնում Մեգիրայի աչքերից։ «Այն, ինչ պիտի պատահեր»։ Հանգիստ արձագանքեց Ռան, անշտապ ոտքի ելնելով։ «Դու դա գիտեիր, դու դա գիտեիր»։ Փշաքաղվեց Մեգիրան։ «Ոչ, անկարելի է, նման բան չի եղել այս կողմերում, մի տեսնեիր, թե մարդիկ ինչպես էին նայում խոնգեին, ու ետ դարձին, ամենքը փսփսում էին, թե նրա հոգը չէ մոր մահը»։ «Նա խնդրում էլ փրկեր իրեն»։ «Եվ ես փրկեցի», ասաց Ռան անվրդով։ «Իսկ թե ինչ են մտածում մարդիկ իր մասին, այսուհետ միևնույնն է լինելու խոնգեի համար»։ Ռայի այս խոսքերն էլ ավելի խճճեցին Մեգիրայի հոգեվիճակը։
Նա ակամա ցնցեց իրան, ասես այդ կերպ կձերբազատվեր իրեն պարուրած խորհրդատվության սարդոստայնից։ Չոքնեց։ Ու հնազանդ հետևեց հեռացող Ռային։ Բայց եվ չէր կարող զսպել զարմանքը։ Տարօրինակ է։ Չէ, չէ, դու կախարդ ես։ Սովորական մարդը դա չէր կարող անել։ Չէ, չէր կարող։ Գիտես, ինչ պատմեց ինձ Խոնգիեն։ Դեր գերեզմանի ճանապարհին, գյուղի մեջ, նա հանկարծ զգացել է, որ ինքն իրեն տեսնում է նորանոր ձևավորվող հսկա տակառի մեջ, որը կազմվում էր բետոնե հաստ ու կոր շերտերից։ Այդ շերտերը դանդաղ փակվել են ծաղկի թերթերի նման, ու նա հայտնվել է տակառի մեջ, բոլոր կողմերից փակ։ Հետո, քայլելով թափորի հետ, Խոնգեն մոռացել է այդ մասին։ Ռան քայլում էր այնպես, ասես իրեն չէր հետաքրքրում Մեգիրայի պատմածը։ Իսկ Մեգիրան, քանի որ ետ էր մնացել, չէր տեսնում նրա դեմքի արտահայտությունը։ Գերեզմանոցում, երբ վերջին հրաժեշտի համար հարազատները հավաքվել էին հանգուցյալի շուրջը, Խոնգեն զարմանքով նկատել է, որ իր հետ արտառոց ինչ-որ բան է կատարվում։ Նա այն զգացողությունն է ունեցել, թե ինքը ներկա չէ թաղմանը, այլ նայում է կողքից, ասես մի ֆիլմ է դիտում։ Նրա հույզերը ջնջվել էին միանգամից, և իրեն այնպես է թվացել, թե իր մայրը չէ դագաղի մեջ։ Նա նայել է շուրջը և իրեն ուղված հայացքների արտասովորությունից կռահել, որ իր դեմքին զգացվում էր իր հոգու արտասովոր վիճակը, և փորձել է դեմքին մռայլություն հաղորդել, ճանաչել է վերադառնալ իրականություն, բայց այդպես էլ ոչինչ չի ստացվել։ Ես, որ կանգնած էի նրա կողքին, սահմռկել էի նրա պահվածքից։ Եվ երբ անմիջապես հուղարկավորությունից առաջ խոնարվելով մոր վրա, Խոնգեն համբուրեց նրան ու շշնջաց. «Ի տեսություն, մայր, ես քար կտրեցի ապշանքից»։ Նա մորը դիմեց այնպես, ասես մայրը չէր մահացել ու նրան դեռ էլի էր հանդիպելու։ Հետո Խոնգեն նույն անհույս հայացքով նայում էր, թե ինչպես է դագաղը ծածկվում հողի շերտով։ Այդ խոսքի վրա Ռան կանգ առավ ու դառնալով Մեգիրային ասաց. «Բայց ի՞նչ է եղել»։ Նրա մոր ոգին լքել է ժամանակավոր պատյանը, որ մարմին է կոչվում։ Միթե դա ողբերգություն է, միթե դրա համար Խոնգեն պիտի պոկոտեր վարսերն ու հողցաներ գլխին։ Մեգիրան սառած մի հայացքով նայում էր Ռային։ Նա կարկամել էր լսածից ու ոչինչ չէր կարողանում արտաբերել։ Այդ դեպքից հետո Մեգիրան այլևս ետ չէր նայում բարխոյին որոնելու, բայց և չէր մոռացել նրան։ Գլուխ երրորդ Յահիա։ Նրանք հայտնվեցին երկսապատ մի սարի մերձակայքում փռված մի քաղաքում, որ տեղաբնիկների անունով Յահիա էր կոչվում։ Փողոցներում անցուդարձ անող մռայլադեմ մարդիկ էին պատահում, ովքեր օրվա հաց ունենալ կամ երկրից փախչել էին տենչում։ Մեկ-մեկ էլ պարարտ իշխանիկներ էին հանդիպում սպառազեն դրանիկների հետ։ Սրանք հասցնում էին յուրաքանչյուրի վզակոթին, ով անզգուշաբար հայտնվում էր իրենց ճանապարհին։ Ընդարձակ մի հրապարակում, որի արևելյան եզրին առվույտ էր ցանած մի նախկին արձանի տեղում, Ռան և Մեգիրան
արհեստական լճակի բարձր պատին կանգնած մի տղամարդ տեսան։ Փորձարու հռետորի նման ձեռքերը շարժելով, նա բարձրաձայն ինչ-որ բան էր կարդում։ Սակայն անցորդներից քչերն էին ուշք դարձնում նրան։ «Ես նրան եմ որոնում», ասաց ռան։ Մոտ գնացին։ Տղամարդը ինքնամոռաց կարդում էր. «Բաղրամյան պողոտա, պալատներ բազում, ազգային ջոչեր, դժգոհ բազմությունից, Բանգլադեշի շուկա, Ֆիրդուսուներ փանցք, քրչի բազար, իշխանություններին հայհոյող բազմություն, մեկ-մեկ ու արժանի, համազգային մահախոսականներ, ինքնահիասթափություն, փախուստ ժանտախտից, փրկության աղերս. Ումից է պետք փրկել և ում? Եվ ինչ է անելու փրկիչը, եթե գա ու տեսնի, որ այստեղ բոզերը թասիբով են դատավորներից. Եթե առաջինները երբեմն հույզերին տրվելով կարող են ամփող գործարքել, ապա վերջինները երբեք. Այստեղ ընդհանուր պատը քանդելով, դղյակ են կառուցում իրենց նմանից պաշտպանվելու համար, որտեղ հետո թշնամին ոչխար է պահելու։ Այստեղ բամփում են կռվում զոհվածի որդու գլխին, թե հերդ հիմար էր, որ գնաց մեռավ։ Եվ այդ տղան կռվելու չի գնա այս հիմարների համար։ Այստեղ ճգնաժամից դուրս գալու ելքը գտել են։ Իրենք բոլորով կգնան, իսկ ճգնաժամին կթողնեն այստեղ մենակ։ Այստեղ նոր մաթեմատիկա է գործում, որքան շատ են հեռանում երկրից, բնակչության թիվն այնքան մեծ է ստացվում, որքան պակասում են գնորդները, այնքան շատանում են խանութները, որքան քչանում են հանցագործները, այնքան շատանում են ոստիկանները, որքան պակասում են հարկատուները, այնքան շատանում են հարկահավաքները։ Այստեղ կշրաքարերը սնամեջ են իրենց հոգիների նման։ Այստեղ մսին ջուր են սրսկում, երշիկին թուղթ խառնում, օղում թույն։ Իրենց արտադրածն իրենք չեն ուտում ու դժգոհում են, թե ուրիշն ինչու չի ուտում։ Այստեղ, քանի որ ուտելիք չեն արտադրում, իրար են ուտում։ Այստեղ բոլորը բարիք են ուզում, բայց չեն հասկանում, որ դրա համար հարկավոր է իջնել բարիք արարողի շալակից։ Այստեղ մեռելների վրա ավելի շատ փող են ծախսում, քան ողջերի։ Այստեղ իրենց դեբիլ երեխաներին ուսման են խցկում, խելոքները մնում են բորդյուրին ու զարմանում են, թե երկիրն ինչու է դեբիլը ստանդառնում։ Այստեղ իրենց հեքիաթների նման թիմով կռիվ չեն գնում, պարապ փնդփնթոցով սպասում են, թե երբ է մի անհամբեր տղա գնալու հրեշի դեմ, որ իրենք նայեն, թե հաղթեց հերոսացնեն, թե պարտվեց ասեն զատ չես։ Այստեղ հերոսացածներին հայհոյում են, հայհոյվածներին հերոսացնում։ Այստեղ մի կիլո բրնձով ծախվում են, ապա թքոտում, հայհոյում, մինչև հաջորդ բրնձաբաժանում։ Այստեղ պարծենում են, թե առաջինն են իջել ծառերից, մինչ դեռ ոչ թե իջել, այ ընկել են, քանի որ ազգովին կտրել էին բոլոր այն ճյուղերը,
voronc vara nastats ein. Այստեղ ծառերի վրա չեն մնացել այնքան, որ հասունանային քայլելու համար, ու հիմա անկարող են կանգնել սեփական ոտքերին. Այստեղ գերադասում են պարկել ուրիշի տակ, քան սովորել քայլել ինքնուրույն. Այստեղ յուրաքանչյուրը սրիկա է այնքան, որքան թույլ են տալիս հնարավորությունները. Այստեղ փոքր սրիկաները ցերեկը հայհոյում են մեծ սրիկաներին, իսկ գիշերը չեն քնում, մտածելով ինչ կերպ ունենալ մեծ սրիկա դառնալու հնարավորություն. Այստեղ մեծ սրիկաները նստեցնում են փոքր սրիկաներին. Այստեղ ամենքը սրիկա են, բայց ունեն անհեթեթ մի երազանք, որ իրենց կառավարեն ազնիվները. Այստեղ ամենքն ուզում են արդարադատություն լինի և այն բռնի հարևանի, դիմացինի, բայց ոչ երբեք իրենց ձեռքը. Այստեղ չգիտեն, որ եթե մի տարածքում ազնիվ և հիմար բառերը հոմանիշ են, ապա այդ տարածքում պետություն, գոյություն ունենալ չի կարող. Այստեղ պետությունն ավարտվում է տան շեմքին, որտեղից սկսվում է աղբանոցը. Այստեղ 2000 տարում երկու բանաստեղծ են ունեցել, որից մեկը մեռավ սովից, մյուսի գլուխն իրենք կերան. Այստեղ տարաճանաչներ էլ կան, որոնք միայն սապոգավոր տեր ու չոբան յար գովերքել գիտեն, և հիմա ձանձրույթից իրար դեմ են գրում. Այստեղ ինտելիգենտը այհոյանք է, և մտածել կարողացողները դժբախտ են. Այստեղ նաև սեքսով են զբաղվում ու երեխաներ ունենում, որոնք անիծում են իրենց ծնողներին իրենց այս հողի վրա լույս աշխարհ բերելու համար. Այստեղ բոլորը դալտոնիկ են, քանի որ կարմիր, դեղին ու կանաչ չեն զանազանում. Այստեղ նախկինները հրճվում են ներկաների անհաջողությամբ, մոռանալով, որ երբ նավը խորտակվում է, բոլորն են սկում. Այստեղ իրենց խորտակվող նավը փրկելու փոխարեն նավասենյակներն են թալանում. Այստեղ չգիտեն, որ խլուրդները որքան էլ ավականի ընտրեն իրենց միջից, ավականին բոլոր դեպքերում խլուրդ է լինելու. Այստեղ սեփական առաջնորդի անհաջողությունն ավելի մեծ ցնծությամբ են ընդունում, քան թշնամու։ Այստեղ առաջնորդներ են զոհաբերվում բազմության արատներին, ինչպես հնում թագավորներ, և դա կշարունակվի այնքան, քանի դեռ չի եղել հակառակը։ Այստեղ տղամարդիկ հեռվից հոխորտում են թշնամու վրա, իսկ նրանց կանայք փողով բոզություն են անում այդ նույն թշնամու երկրում, որ պահեն այդ տղամարդկանց։ Այստեղ երազում են կորցրած հողերի մասին, որ այնտեղից էլ արտագաղթեն։ Այստեղ առաջինն են դավաճանել Աստծուն, և որպես հավաստում այդ դավաճանության տաճար են կառուցել աղքատների հավաքատեղիում։ Այստեղ ազգային գաղափարախոսությունն են որոնում, մինչ դեռ այն ունեն, որ նրանց հոգում է, աչքերի մեջ, ու ճակատին և ունի հինգ դրույթ, կեր քեզանից փոքրին և սողամեծի դեմ, խափիր ընդմիշտ, թալանիր ընդմիշտ, քո հայրենակիցը քո թշնամին է, քո պետությունը քո թշնամին է։ Այստեղ բոլորը բոլորին մեղավոր են ճանաչում, բայց ոչ երբեք իրենց։ Այստեղ ոչնչացնում են հանճարներին, քանի որ նրանք իրենց գոյությամբ
ցուցանում են մնացյալի ոչնչությունը։ Այստեղ ամենքը նվնվում են, թե իրենց ինչու են ասում, տղամարդ չկա։ Այստեղ հիվանդ են այնչափ, որ իրենց մասին այսպիսի ոչնչացնող խոսքեր լսելով կայֆ են բռնում, կախվելու փոխարեն։ Այստեղ ամենքը հայրենիքը փրկելուց են խոսում։ Եվ ճիշտ են ասում, կասի անշուշտ փրկիչը, հայրենիքը մեղք է, հայրենիքը փրկել է պետք մարդու այս տեսակից։ Նրանք իսկապես այսպիսին են, հարցրեց Մեգիրան, որ ուշադրությամբ լսում էր հռետորին։ Ռան գլխով արեց։ Իսկ ի՞նչն է պատճառը։ Յուրաքանչյուր պետություն մի խորհրդավոր նավ է, որի խարիսխը գտնվում է երկնքում, պատասխանեց Ռան։ Նրանց պետությունը կորցրել է խարիսխը։ Մեգիրան կարեկցանքով նայեց շուրջը։ Եվ միշտ են եղել այսպիսին։ Ինչ ես ասում, կտրուկ արձագանքեց Ռան։ Երբ նրանք ապրում էին աստվածային օրենքներով, ամենքն աշխարում դեռ վայրենի էին և նախանձում էին նրանց։ Ամենքը, Մեգիրան կամեցավ ճշտել լսածը։ Այո, հաստատեց Ռան։ Որևէ ժողովուրդ, եթե ունենար նրանց պատմությունը, ուրիշները նրանց պատմությունից փշրանքներ գողանալով ազգ դարձան, իսկ իրենք… Այդ դեպքում ի՞նչ պատահեց նրանց, որ դարձան այսպիսին, հարցրեց Մեգիրան, որ Ռայի խոսքերի մեջ խոր ափսոսանք էր նկատել։ Նրանք մոռացան աստվածներին և ապա ջլատեցին միմյանց 700 տարի ու թուլացան այնքան, որ դարձան անդիմադիր և ոտնատակ եղան 1000 նվաճողի 1000 տարի։ Մեգիրան մի պահ խորհեց նրա խոսքերի վրա։ Միթե նրանք փրկություն չունեն, հարցրեց։ Իրենք կարծում են, թե չունեն։ Բայց միթե կարող է տիեզերքում լինել մի վայր, մի խնդիր, որի համար տիեզերքը կառավարողն ինքը ելք չունենա։ Եթե նրանք հարցնեն տիեզերքը կառավարող ուժերին, ապա նրանք կասեն, թե ինչ է հարկավոր անել։ Միթե հնարավոր է խոսել այդ ուժերի հետ այդպես դեմք առ դեմք։ Հնարավոր է, եթե դու ինքդ դեմք ունես։ Մեգիրային լրություն համակեց։ Նրանց մեջ դեռ կան մարդիկ, որ կրում են հին անցյալը, շարունակեց Ռան։ Նրանք կարող են խոսել տիեզերքը կառավարողի հետ։ Եվ ինչ է ասվելու նրանց։ Այդ միջոցին հռետորը, որ իջել էր պատից, մոտեցավ նրանց։ Տղամարդիկ ողջագրվեցին, ապա երեքով գնացին դեպի ջրավազանը եզերող նստարանները։ «Տես, քթկայտար է», ասաց Ռան, թեպետ տխուր բաներից է իր խոսում։ «Ճիշտ նկատեցիր»։ «Ինչ է եղել»։ «Լավատես եմ դարձել»։ Նախորդ անգամ հուսահատության աստիճան հուսահատ էիր։ Այո, ինձ թվում էր, թե ոչինչ անել անհնար է, և իմ ժողովուրդը խեղդվել է անդարձորեն։ Ռան ծիծաղեց քթի տակ ու մի հայացք նետեց Մեգիրայի վրա։ «Հիմա այդպես չես կարծում»՝ հարցրեց։ «Ո, ոչ, ինչ ես ասում, Ռա, ես գիտեմ արդեն, որ չկա ոչինչ անհնար երկրի վրա»։ «Այդ դեպքում ինչու ես շարունակում հին ելույթները»։
vor sarsren. Da octacare. Իսկ ի՞նչն է քեզ լավատեսությամբ դրդել, չէ՞ որ քո ժողովրդի վարքում հուսադրող որևէ փոփոխություն չի եղել։ Այդպես է, չեմ առարկի։ Իսկ փոփոխություն չկա, քանի որ նրանց չի ասվում այն խոսքը, որն անհրաժեշտ է։ Այսինքն, ուրիշ խոսք է պետք, ի՞նչ ասեմ, որտեղից սկսեմ։ Գիտես ռա, մեր վերջին հանդիպումից հետո ինձ հետ արտասովոր բաներ կատարվեցին։ Իսկապես, դե պատմիր, առաջարկեց ռան։ Մեգիրան փոխեց դիրքը նստարանի վրա ու լարեց լսողությունը։ Մի գիշեր քունս չէր տանում, և սովորականի նման տանջվում էի այն իրողությունից, որ իմ ժողովուրդն այսպիսին է։ Հարց տվեցի ինքս ինձ, թե եթերին չգիտեմ։ Միթե չկա ելք, միթե ոչինչ անել հնարավոր չէ։ Եվ Մեգիրան անկարող էր զսպել ահագնացող հետաքրքրասիրությունը։ Շատ չանցած, երբ արդեն մոռացել էի իմ իսկ հարցերի մասին, կիսարթուն մի վիճակում, իսկ դա այն պահն է, երբ արթուն ես այն չափ, որ գիտակցում ես քո չքնած լինելը, բայց և անկարող ես կառավարել քեզ երևացող տեսիլները, ինչպես նաև չես կարող ելնել ու գրի առնել այցի եկած մտքերը։ Դու ասես ողջ մարմնով կաթվածահար լինես։ Ես հանկարծ ինձ տեսա մի գրություն կարդալիս, չեմ մտապահել ինչ էր գրված ու որ լեզվով, որևէ լեզվի հասկացություն այն իրականության մեջ ասես վերացած լիներ։ Բայց հիշում եմ, որ կարդալով գրությունը փշաքաղված ոտքի ելա նստած տեղից։ Դա ուղերձ էր, թե հատված մի գրքից, չեմ կարող ասել, բայց հիշում եմ, թե գրավոր այդ խոսքի ռիթմը և բովանդակությունը ինչպես էին սարսրեցնում մարմինս։ Այն ընթերցելու ընթացքում ես կերպափոխվում էի, շունչս ասես կտրվում էր հուզմունքից։ Այդ պահին ես մոռացել էի իմ անձնական մտահոգությունները և պատրաստ էի ինձ նվիրել ուղերձում նշված գաղափարին։ Ասացի, ոչ մի բառ չեմ մտապահել, բայց ինձ թվում է, որ այդ գրության ռիթմի զգացողությունից ինչ-որ ծվեններ են մնացել հիշողությանս մեջ, ու եթե հազար գրություն ցույց տան ինձ, ես կարող եմ անսխալ ասել, թե դրանցից որը հաստատապես ինձ երևացածը չէ։ Մեգիրայի դեմքը խոժորվեց լսածից։ Թմրած իմ այդ վիճակում ես մտածեցի, թե տիեզերքը կառավարող ուժերը լսել են իմ աղերսը և տվել ելքի բանալին։ Բայց չէի հասցրել թեթևացած շունչ քաշել, երբ հանկարծ ինձ գտա մարդաշատ մի դահլիճում։ Ասես կուսակցության համագումար լիներ։ Ես նստած էի առաջին շարքում, բարձր բեմի վրա մի տղամարդ էր, որ կանգնած խոսում էր դահլիճի համար։ Նրա տեսքը, ձայնի առոգանությունը, խոսքի բովանդակությունը, շշտադրումը, ձեռքերի մշակված շարժումները փշաքաղեցնում էին բոլորին, և ես ազդված էի ավելի ուժգին, քան ուղերձը կարդալու ժամանակ էր։ Լսում էի նրան և զգում էի, որ մոռանում եմ իմ եսը, իմ անձի, իմ ընտանիքի, իմ մերձավորների հետ կապված խնդիրներն ու մինչ այդ ունեցած անհանգստությունները։ Ես հասկանում էի, որ արդեն պատրաստ եմ ինձ ամբողջությամբ հանձնել անանձնական գործերի ու քայլերի։ Նրա ելույթի ընթացքում դահլիճը հետս հետե բորբոքվում էր ու բռնկվում,
Իրենց եսը մոռացած մարդկանց հավաքականության դաշտը հարյուրապատկում էր մեզ համակած նոր զգացողությունը։ Իսկ բեմում կանգնած տղամարդը վարպետորեն ճիշտ ընտրված պահերին մեզ երիցս կրկնել տալով իր խոսքի խթանող հատվածները, բոլորիս հասցնում էր ինքնամոռացության վերին մի վիճակի։ Ցավոք ես ոչ մի բառ չեմ մտապահել նրա խոսքերից։ Ռայի մտերիմ նափով տրորեց դեմքը, ապա շարունակեց. Դեռ չէի հասցրել հաղթահարել տեսածիս ապշանքը, երբ հանկարծ հայտնվեցի բողոքի բազմահազարանոց փողոցային մի երթի մեջ։ Մենք առաջ էինք գնում հոծ շարքերով, ու մեկ էլ եթերը բռնկվեց մի երաժշտությամբ, այն ասես քայլերք լիներ, բայց բառեր չէին լսվում։ Այդ երաժշտության ռիթմն այնպիսին էր, որ լսելով մենք ասես խենթանում էինք։ Եթե հռետորի խոսքից մոռանում էինք մեր եսը, մեր հարազատների խնդիրները, ապա այդ երաժշտությունը լսելով մեր հարազատները դադարում էին գոյություն ունենալ մեզ համար, և մենք այլևս սովորական էակներ չէինք, մենք մարդ չէինք, մեզ համար մահը ոչինչ էր։ Մեզ համար կար սոսկ մի խնդիր՝ հասնել մեր առջև դրված նպատակին, և ոչինչ խոչընդոտ չէր կարող լինել դեպի այդ նպատակը տանող ճանապարհին։ Մենք պատրաստ էինք զոհել ինքներս մեզ, նաև մեր բոլոր մերձավորներին, միայն թե դեպի նպատակ տանող մեր ուղին չխաթարվեր, մեր տենչը չմնար անկատար։ Մենք դարձել էինք անմա։ Մենք կարող էինք դառնալ ամեհի մի բաբան, եթե կարիք լիներ պարիսպ կործանել մի հզոր ալիք, եթե կարիք լիներ նավեր խորտակել։ 200 ինձ նմանը բավական էր երթի առջև ամեն արգելք սրբելու համար։ Մեզ համար մժեղ էին զրահամեքենաները, տանկերը, իշխանական պարսպապատ պալատները, իսկ որևէ իշխանություն փոխելը մեզ թվում էր մանկական խաղ։ Մեր նմանների միասնությունը կարող էր արագացնել երկրի պտույտը։ Տղամարդը, որ պատումի ոգևորությունից կրտնել էր, սրբեց ճակատը։ Ես հասկանում էի, որ մեր այդպիսին դառնալու գործում էական է եղել այն, որ մինչ այդ գտնվել ենք ուղերձի և հռետորի ազդեցության տակ։ Ռա, ես այնպես էի տենչում մտապահել այդ երաժշտությունը, կրկնում էի ինքս ինձ համար նոտաները, հուսալով, թե տակտը կհիշեմ նաև արթմնի վիճակում։ Այդ երաժշտությունն այնպես էր ներծծվել իմ մարմնի մեջ, որ եթե ինձ դաշնամուրի մոտ տանեին, իմ այդ վիճակում, ասացի, ինքս շարժվել չէի կարող, ես, որ երաժշտությունից անչափելի հեռու մարդ եմ, կնվագեի այն։ Ամբողջ մի քանի ժամ այդ երաժշտությունը հնչում էր իմ ուղեղում, ես բարձրաձայն վերարտադրում էի այն, ինչ որ բեկոր գոնե մտապահելու հույսով, բայց միևնույն է, առավոտյան ես ցավոք երաժշտությունից ոչինչ չէի հիշում, ինչպես չէի հիշում ոչ մի բառ հռետորի խոսքից կամ ուղերձից։ Բայց այդ տխրության հետ հասկացա նաև, որ տիեզերքը կառավարող ուժերը տվել են ինձ հուզող հարցի պատասխանը՝ կա ելք, և այդ ելքն ունենալու համար մենք նախ մի գիրք պիտի գրենք, մի հռետոր առաջնորդ ունենանք այդ գրքի ակունքներից եկող, և ապա մի երաժշտություն, որոնք ժողովրդի վրա կունենան նույն ազդեցությունը, որպիսին այն գիշեր ունեցան ինձ վրա։ Օրա, եթե մենք ունենանք դրանք, մենք ոչ միայն կվերափոխենք մեր ժողովրդին, այլև նրա միջոցով ողջ աշխարը։ Ես որևէ կասկած չունեմ դրանում, եթե ունենանք։ Ինչի նման են մեր այժմյան համագումարներն ու երթերը։ Մարդիկ դրանց գալուց ավելի ոգևորված են լինում, քան հեռանալիս։ Մեր համագումարները մարեցնում են մարդկանց ավյունը, պաղեցնում նրանց,
Մինչ դեռ ինձ երևացած տեսիլում մարդիկ հեռանում էին, մեր գործերի ու գաղափարների նվիրվելու պատրաստ։ Եթե մենք կարողանանք մեր իրականության մեջ դա անել։ Բայց ով պիտի գրի այդ գիրքը, երաշտությունը, հարցրեց Մեգիրան, որ այս ողջ ընթացքում ակնապիշ հետևում էր տղամարդու շարժումներին։ Չեմ կարող ասել, եղավ պատասխանը։ Եթե ես լինեի այդ տղամարդը, ապա կմտապահեի ինձ մատուցվածը։ Այդ անելու են թերևս ուրիշները։ Եվ ես այլևս կասկած չունեմ, որ դա լինելու է։ Այդ գիրքը կա, երաշտությունը կա, ես կարդացել եմ ուղերձ գրությունը, լսել հռետորին և երաշտությունը, դրանք կան տիեզերքում, գոյություն ունեն, մնում է գտնել դրանք։ Հետաքրքիր է, ծոր տալով ասաց Ռան, այս ինչեր են կատարվել մի քանի ամսում։ Բայց ես ամենը չասացի, Ռա։ Մեգիրան ափերով տրորեց դեմքը, ասես դա կոգներ իրեն ավելի լավ ըմբռնելու այն, ինչը հիմա հայտնի կդառնար իրեն։ Նա չէր կասկածում, որ մի արտառոց պատմության է ում կնդիր լինելու հիմա։ Դու գիտես, որ ես տիեզերքը կառավարող ուժերի զորությամբ կարողանում եմ կերպարանափոխվել պատմական հայտնի անձերի։ Չգիտեմ, իմ հոգին է գնում նրանց ապրած ժամանակները, թե նրանց հոգին է ներառվում իմ մարմնի մեջ, բայց ես մի որոշ ժամանակով դառնում եմ իմ ընտրած պատմական անձը։ Ինձ անչափ հետաքրքրում էր, թե ինչպես էր Ռելիհը կարճ ժամանակում վերափոխել իր ժողովրդին ու թափթփված բազմությունից նրանց դարձրել մարդ ազգ, որպիսի երևույթ չէր եղել մարդկության պատմության մեջ։ Ռելիհն իր ազգի համար թե գիրքն էր գրել, թե առաջնորդ հռետորն էր եղել, և ես շատ էի ուզում իմանալ, թե ինչպիսին է եղել ինքը որպես անհատականություն։ Ես շատ գրքեր եմ կարդացել նրա մասին, բայց դրանք չէին տալիս բոլոր հարցերիս պատասխանները։ Ես հասկանում էի, որ որոշ բաներ, որոնք հայտնի չեն մարդկությանը, կարող եմ իմանալ իրենից, Ռելիհից, եթե կերպափոխվեմ ու դառնամ նա։ Հասկանում էի, բայց և ներքին երկյուղ ունեի, քանի որ նման գործերի մի գիտակ զգուշացրել էր, թե Ռելիհի հետ խաղեր խաղալը վտանգավոր է, և եթե կերպափոխվեմ ու դառնամ նա, ապա հնարավոր է այլևս վերադարձ չլինի։ Եվ ողջ կյանքում կլինեիր նա, հարցրեց Մեգիրան զարմացած։ Այո, հաստատեց տղամարդը։ Այստեղ զարմանալի ոչինչ չկա, մեր հոգեբուժարանները լի են Հուլիոս Կեսարներով, Նապոլյոններով։ Մի Ռելիհ ևս կավելանար նրանց։ Մեգիրան ծիծաղեց։ Իսկ նա չքնաղ է, նկատեց տղամարդը։ Նախորդները չունեին նրա հմայքը, Ռա։ Ռան խոժոր մի հայացք գցեց ընկերոջ վրա։ Մեգիրան չհասցրեց ոչինչ հասկանալ։ Եվ այսպես մի գիշեր էլի քունը չէր տանում ժողովրդիս համար ունեցած մտատանջությունից։ Լուսամուտից երևացող պայծառ-պայծառ լիալուսինը չգիտեմ, ինչու գրավեց գրուշադրությունս։ Մենք երկուսով լուռ նայում էինք միմյանց, և ես զգում էի, որ նա մոգական ինչ-որ ազդեցություն է ունենում ինձ վրա։ Բայց ինչու եմ վախենում Ռելիհ դառնալ, ակամա հարցրի ինքս ինձ, չէ՞ որ ինձ այնքան էլ շատ չի մնացել ապրելու։ Միթե տարիներն անիմաստ ապրելու համար են տրված, ինչ լինելու է, թող լինի։ Այսպես, ինքս ինձ ոգևորելով, դիմեցի տիեզերքը կառավարող ուժերին,
Ես պատրաստ եմ։ Ես գալիս եմ դեպի ձեզ։ Ցույց տվեք ինձ այն աղերսում եմ, ինչը որոնում եմ։ Օգնեք ինձ հասկանալու, թե ով է Ռելիհը։ Եվ գիտեք, ինչ եղավ։ Հազիվ էի ավարտել խնդրանքս, երբ մի ներքին ձայն հուշեց ինձ անել հետևյալը։ Ես ձեռքերս տարածեցի կողքի, ապա մտովինի բացվածք արեցի աջ ձեռքիս դաստակի մոտ, ու կարմիր արյունը դուրս հորդեց իմ մարմնից։ Նույն միջոցին նման մի բացվածք էլ արեցի ձախ դաստակիս մոտ, և այդ պահին վերևից, տիեզերքից թե մի այլ տեղից, չգիտեմ, մութ ու սև մի հեղուկի շիտ իջավ, ու այդ բացվածքից թափանցեց իմ մարմին, գրավելով ինձանից հեռացող արյան տեղը։ Առաջին զգացողությունը, որ ունեցա, դա այն գիտակցումն էր, որ ես ստանում եմ Ռելիհի արյունը։ Ու ինձ համար ակնհայտ էր արդեն, որ նա առնչություն է ունեցել մութ ուժերի հետ, այլապես նրա արյունն այդպես սև չէր լինի։ Մեգիրան ափերով փակեց բերանը։ Ահ, պատեց ինձ նրա արյան մուգության թափանցումից իմ մարմին, ու հարցրի ինքս ինձ. Բայց կարող եմ արդյոք ես դիմանալ այս ամենին, չեմ խենթանա արդյոք, ինչպես զգուշացնում էին։ Եվ ապահովության համար տիեզերքից ոսկեգույն ու բարի էներգիա առա իմ մեջ։ Քո սովորեցրած եղանակով ռա, ու խառնեցի այն մարմինը զգրաված սևությանը այնպես, որ խառնուրդը դարձավ մոխրագույն երանգի։ Նա շուրջը նայեց ու ձեռքը պարզելով անցորդների մեկի կողմը ասաց. Ահա, ճիշտ և ճիշտ այսպիսի։ Ռան և Մեգիրան նայեցին հագուստին։ Մոխրագույնի այս երանգի արյունն արդեն տանելի կլինի ինձ համար, ասացի ինքս ինձ փոքրինչ հանգստացած։ Հետո ինձ հուշեցին, որ արվածը բավարար չէ և որ սիրտս ևս պիտի փոխեմ։ Ես մտովի հանեցի սիրտս իմ մարմնից ու վերից մի մութ ու սև այլ սիրտ դրվեց իմ մեջ։ Ես հասկացա, որ դա Ռելիհի սիրտն է։ Մտածեցի, թե երևակայական վիրահատությունն ավարտվել է, բայց նույն այդ ձայնը հրահանգեց ուղանկյունաձև մի մեծ բացվածք անել կրծքիս վրա։ Տղամարդը ձեռքերով ցույց տվեց երևակայական բացվածքի տեղն ու չափը, ու տեղադրվեց այնտեղ թզաչափ տրամագծով մի անիվ, որ նաճ կերխաչի չորս թևերով էր։ Անիվն այդ կարող էր պտտվել իր առանցքի շուրջը։ Մեգիրան հայացքը չէր կտրում նրա կրծքից, ասես տեսնել էր ուզում կերխաչը։ Տղամարդը մի պահ դադար տվեց, որպեսի իր ունկնդիրները հասցնեն վարժվել լսածին։ Այդ ամենն անելուց հետո քնեցի, այնքան էլ կարևորություն չտալով եղածին։ Ճիշտ է, որ ասեմ, անգամ քմծի ծախ տվեցի ինքս ինձ վրա։ Առավոտյան, երբ արթնացա, ռա, ես արդեն ես չէի։ Ես կերպափոխվել էի ամբողջովին։ Բավական էր գլխիս մեջ որևէ միտք կամ ցանկություն ծագեր, ես առանց վարանելու մղվում էի իրականացնելու նպատակս, չմտածելով բոլորովին վտանգների մասին։ Մինչ այդ օրը ես որևէ քայլի դիմելուց առաջ հազար անգամ կշրադատում էի, արժե գնալ այդ քայլին թե ոչ, մտածում էի, թե ինչպես կընկալվի իմ վարքը հանրության կամ նրանց կողմից, ում հետ առնչվելու էի նպատակիս իրագործման ճանապարհին։ Իսկ այդ առավոտ ես ասես որոշակի ծրագիր կրող մի ռոբոտ լինեի կամ թե գերմարդ։ Ինձ համար չկային այլևս այնպիսի հասկացություններ, ինչպիսիք են ամաչելը, կաշկանդվելը, տարակուսելը։
ինձ համար չկար անլուծելի որևէ խնդիր, անմատչելի որևէ պաշտոնյա, անհասանելի որևէ նպատակ, կրկնում եմ, բավական էր որևէ միտք ծագեր իմ գլխում, եւ հաջորդ ակնթարթին ես դուրս էի գալիս այն իրագործելու։ Եվ ես հաստատապես գիտեի, որ այդ խնդիրը լուծելու եմ։ Ավելին, ես գիտեի, որ բոլոր այն մարդիկ, ում դիմելի եմ օժանդակության համար, աջակցելու են ինձ սիրահոժար։ Էլ ավելին, ես գիտեի, որ նրանք հակված են լինելու աջակցելու ինձ, անգամ մինչ նրանց դիմելը, նույնիսկ եթե նրանք ինձ չէին ճանաչում։ Սա կարող է ձեզ տարօրինակ թվալ, բայց դա հնարավոր է։ Ռան լուրը, իսկ Մեգի ռան ամբողջությամբ զարմանքի էր վերածվել։ Ես հասկացա, թե Ռելիհը որպիսի սարսափելի նախաձեռնողականություն է ունեցել։ Դա գերմարտկային հնարավորություն էր, որն ունենալ անհնարին է առանց այլ առնչությունների։ Դու, Ռա, գիտես ինչ շուշտ, որ նրա հետ այդ ուղությամբ աշխատում էին դեռ բանտարկության տարիներից սկսած։ Ես ինքս էլ, երբ Ռելիհն էի, զգում էի, որ ահռելի էներգիա է կուտակվել իմ մեջ։ Ես պատրաստ էի ելույթ ունենալ 100,000, 100 միլիոն մարդու առաջ և վստահ էի, որ կկարողանամ փոխել նրանց բոլորի մտածողությունը։ Ինձ համար չկար մարդկային քանակության որևէ վերին սահման, որից կերկնչեի նրանց առջև ելույթ ունենալիս։ Հիշում ես, Ռա, Ռելիհն էլ էր տրտնջում, թե Նամրեգայի մարզադաշտերը փոքր են, և երազում էր մի քանի միլիոն մարդ տեղավորող մարզադաշտեր կառուցել։ Ռան ակամա գլխով արեց։ Ես հասկացա, Ռա, նրա տրտունջի պատճառը, ու նաև ինձ պարզ դարձավ, թե ինչպես էր նա կարողանում փոթորիկ մակածել իրեն ունկնդրողների ուղեղներում։ Ենթադրենք այսպես, որևէ դահլիճում կա որոշակի թվով մարդ։ Այդ մարդկանցից յուրաքանչյուրն ունի իր հոգևոր էներգիան։ Եթե քո էներգիան շատ ավելի մեծ է նրանց հանրագումարային էներգիայից, ապա դու հեշտությամբ կգրավես այդ դահլիճը։ Եվ կարևոր չէ, պատրաստ ես ելույթի, թե ոչ։ Դու հայտնվում ես նրանց առջև, և նրանք գրավված են։ Դու առնում ես նրանց բոլորին ցանցի մեջ, ինչպես հմուտ ձկնորսը։ Ես, ավելի ճիշտ Ռելիհը, որ ես էի, վստահ էի, որ կարող եմ ցանկացած դահլիճ գրավել նույնիսկ նախապես, այսինքն մինչև այնտեղ գտնվող մարդկանց առջև հայտնվելը։ Տեղյակ ես անշուշտ, որ Ռելիհի մտերիմները խոստովանել են, որ նման դեպքեր կատարվել են նրա հետ։ Ինչպես է դա լինում, հարցրեց Մեգիրան։ Քո էներգիան առաջ է անցնում քեզանից, ու մինչ դու կհայտնվես դահլիճում, քո փոխարեն նա անում է իր գործը։ Քեզ մնում է ներս մտնել ավարին տիրելու համար։ Մեգիրային ամեն ինչ չէ, որ պարզ էր, և նա գլուխը տարու բերեց, ասես դա կոգներ իրեն, հետո հարցրեց։ Բայց ինչու դու, որ Ռելի է իր դարձել, չմնացիր որպես նա։ Որովհետև ես տիեզերքը կառավարող ուժերից ընդամենը խնդրել էի ինձ ցույց տալ, թե ով է Ռելիհը։ Ես չէի խնդրել ինձ Ռելիհ դարձնել վերջնականորեն, և հետո չէ, որ զգուշավորությունից ես փոխեցի ինձ ներարկված արյան գույնը։ Իսկ ինչի համար էր գերխաչը, հետաքրքրվեց Մեգիրան, հանկարծ հիշելով այդ մասին։ Օ, ես դա մոռացա։ Այն անպատկերացնելի զորությամբ էր օժտված։ Դե, քանի որ փոխել էի արյան գույնը, ապա ես ամբողջությամբ Ռելիհը չէի, և որոշ պահերի իմ իրական եսը հառնում էր իմ մեջ, ու իմ իսկ անվտանգությունից դրդված զգուշավորություն ծնում հոգուս մեջ։
Այդպիսի պահերին բավական էր, ես կերխաչը մտովի պտտեի առաջ և իմ նոր էությունը տիրում էր ինձ լրիվությամբ։ Լցնում մարմնիս բոլոր մասերը, դուրս մղելով այնտեղից իմ իրական էությունը։ Ու ես դառնում էի կատարյալ խիզախ։ Մահը դադարում էր գոյություն ունենալ ինձ համար։ Ես նաև ասես էներգիայի նոր լիցք էի ստանում։ Քայլվածքս փոխվում և դառնում էր վճռական։ Մարմինը սպրկվում էր։ Ես ինձ զգում էի ամենահաղթ ու նաև անխոցելի։ Ոչ ոք ինձ վնաս պատճառել չէր կարող, քանի որ ես դառնում էի պաշտպանված ինձ անհայտ մի կերպով։ Մեգիրան ջանում էր ըմբռնել լսածը։ Այս պահին դու սովորական մարդ ես արդեն, հարցրեց։ Այո, եղավ պատասխանը։ Պատահեց այնպես, որ ես կարճ ժամանակով մեկնեցի սառը և տափարակ մի երկիր, և նրանց հողը ագահությամբ կլանեց իմ էներգիան։ Բայց այնտեղ հեռվից, վերհիշելով իմ երկիրը, եկա այն համոզման, որ լեռների կամ գուցե թե այլ պատճառով տիեզերքից ահռելի էներգիա է իջնում իմ հայրենիքի վրա, ու եթե իմ բնորանում մարդիկ ագրեսիվ են միմյանց հանդեպ, դա նաև այն պատճառով է, որ նրանք կրակն են ընկել այդ հզոր էներգիայի ձեռքը, ու քանի որ անկարող են ուղղորդել այն արդյունավետության հունով, ուղում են միմյանց դեմ։ Եվ այնտեղ օտար ափերում մտածեցի. Այ, եթե իմ հայրենակիցները սովորեն արդյունավետ օգտագործել այդ էներգիան, վերհիշեն, ուղեցրան։ Այո, ճիշտ ես, ընդունես տղամարդը փոքրինչ խորհելուց հետո։ Եթե ռելիհը գերմարդ էր, ինչու պարտվեց, հարցրեց Մեգիրան, երբ երկուսով արդեն հեռացել էին քաղաքից։ Նրան կործանեց իր չափից դուրս ինքնավստահությունը։ Նա հրի համակարգի քուրմ էր և մարտնչում էր սառցե համակարգի դեմ։ Երբ նրա գեներալները խորհուրդ տվեցին ավկսոմի վրա գրոհել գարնանը, որպեսի ձմռանը ուժանյութը չսառի զրահամեքենաների մեջ, նա իրեն աստված կարծելով ասաց. Դուք գրոհեք, իսկ ցրտի ու սառույցի դեմ պայքարը թողեք ինձ։ Նա վստահ էր, որ իր ոգու ուժով միայնակ կհալածի ցուրտը։ Բայց եղավ այն, ինչից զգուշացնում էին գեներալները։ Լուր քայլեցին առժամանակ։ Միթե իսկապես ռելիհը կամ Յահիայի քո ընկերը տիեզերքից էներգիա են ստացել, հարցրեց Մեգիրան, որ ոչ մի կերպ չէր կարողանում մտքից անել քիչ առաջ լսած տարօրինակ մտքերը։ Նրանք ստացել են ոչ թե էներգիա, այլ խթանիչ։ Ահա, տես այս քարը։ Ռան մի քարակտոր վերցրեց գետնից։ Այս պահին այն արտակուստ սառն է և էներգիայից զուրկ։ Մինչդեռ իրականում նրա ներսում հզոր էներգիա կա պարփակված, որ արտադրյալն է իր զանգվածի, լույսի արագության և կրկին լույսի արագության։ Այս փոքրիկ քարի էներգիայով կարելի է մի ողջ քաղաք կործանել, եթե գտնվի հնարը նրա մասնիկների էներգիան համադրելու։ Այդպես էլ մարդն է։ Նրա մարմնում անսահման չափի էներգիա է դրված, որն օգտագործել անկարող է հասարակ բաղկանացուն, իսկ երբ խթանիչ է մցվում մարդու մարմին, ստացվում է, որ մարդը դառնում է գերմարդ, իր իսկ էներգիայի հաշվին։ Այո, բայց այդ դեպքում նա արագ կծերանա։ Այդպիսին է դիեզերքի օրենքը։
Մարդն ունի երկու ճանապարհ. Կամ նա տիեզերքի կողմից իր մարմնում դրված էներգիան ծախսում է դանդաղ և ապրում երկար, կամ էլ այրում է այն բուռն կերպով և արագ ծերանում, ճիշտ և ճիշտ ավտոմեքենայի նման. Մեկ բարել ուժանյութով այն կարող է հարթ տարածքով առաջանալ, ասենք 200 մղոն, բայց եթե փորձի սար ելնել, հազիվ 10 մղոն ճանապարհ կանցնի։ Բոլոր մեծ մարդիկ, որ հայտնի են աշխարհին, ընտրել են երկրորդ տարբերակը։ Մեգիրան երկար ժամանակ լուր խորհում էր Ռայի ասացների վրա։ Հետո հեռվում երևացող մի սար գրավեց նրա ուշադրությունը ու նա կանգ առավ։ «Ինչ պատահեց քեզ?» հարցրեց Ռան։ «Մի տարօրինակ զգացում համակեց ինձ Ռա, ասես լեռն այն կանչում է ինձ»։ «Հենց այնտեղ էլ գնում ենք», ասաց Ռան։ Մեգիրան հայացքով չափեց դեպի լեռը տանող ճանապարհը։ Այն իրենցից 4 ժամ կխլեր։ Առաջացան անխոս։ Մեգիրան շարունակ շուրջն էր նայում ու մեկ էլ հարցրեց. «Իսկապես Յահիան առանձնահատուկ երկիր է»։ «Այո», պատասխանեց Ռան, «և այդ առանձնահատկությունից օգտվել կարող են միայն իրենք. եթե նրանք կարողանան համակարգել տիեզերքից իրենց երկրի վրա իջնող էներգիան, ապա կտիրեն աշխարհին, ինչպես եղել է հնում. Դրա համար էլ հակառակորդները միշտ ձգտել են ոչնչացնել նրանց ու խլել նրանցից իրենց հայրենիքը, և 1000 տարի նպատակային աղավաղել են նրանց էությունը»։ «Տապալված մի վիթխարի կախնի», պատահեց նրանց, «այնքան հաստ բնով, որ փչակում մի քանի մարդ կարող էր տեղավորվել»։ «Այս ծառն ականատես է Յահերի երբեմնի հզորության», ասաց Ռան։ Մեգիրան հետաքրքրությամբ զննեց ծառը, ապա մտնելով փչակ, երկրպագության թարմ հետքեր տեսավ այնտեղ։ «Դու կարծում ես, որ կա որևէ գաղափար, որը կարտնացնի Յահերին»,» հարցրեց Մեգիրան, երբ արդեն հեռացել էին ծառից։ «Քաղաքականությունն ու քաղաքագիտությունն այլևս անզոր են. հարկավոր է գտնել դեպի սիրտ տանող ճանապարհը, որ անցնում է ենթագիտակցության միջով. Սովորական գաղափարների միջոցով, որոնք հաջողություն են ունեցել այլ ժողովուրդների մոտ, դա անել հնարավոր չէ. Ուրույն մի գաղափար է անհրաժեշտ. Իսկ այդպիսի գաղափար գոյություն ունի այն նույն գաղափարը, որի կրողն էին իրենք անհիշելի ժամանակներում»։ «Եվ ո՞րն է դա»։ «Աշխարհի կարգավորումը»։ «Աշխարհի»։ «Բայց նրանք անգամ իրենց երկիրն են անկարող կարգի բերել»։ «Այո, հիմա այդպես է»։ «Ասացի, որ 1000 տարի իրականում ավելի տևական աղավաղել են նրանց էությունը, այն մարդկանց, որ դու տեսար, իրական Յահերը չեն. 1000 տարում մի ինչ-որ պատյան պակաս սպիտանի մի կեղև է առաջացել նրանց հոգու վրա»։ «Ինչպես մետաղն է պատվում ժանգի շերտով»։ «Նրանց իրական էությունը հոգու հեռավոր խորքերում է, գեների մեջ, որի մասին իրենք էլ չգիտեն»։ «Հոգու այդ ժանգը քայքայող տիեզերական մի նյութ է հարկավոր գտնել»։ «Այդ ժամանակ նրանք անգամ կփոխեն իրենց մաշկի գույնը ու վերստին կդառնան բաց վարդագույն»։ «Բայց ինչու հենց նրանք պիտի կարգավորեն աշխարհը»։ «Որովհետև աշխարհի կարգավորման կոդը միայն նրանց գեների մեջ է»։ «Միայն նրանք կարող են համակարգել տիեզերքից իրենց երկրի վրա իջնող էներգիան, քանի որ հներից միայն իրենք են մնացել բնորանում»։
բայց դրա համար նախ պիտի վերափոխեն իրենց էությունը։ Դա շուտ կլինի։ Ինքդ տեսար, որ նրանց ջանում են հուշել վերափոխման բանալիները։ Եվ նրանք կունենան այդ գիրքը և երաշտությունը։ Եթե նրանցից մեկն արդեն կարդացել ու լսել է դրանք, ոչինչ, որ անգիտակից վիճակում, ուրեմն և մոտ է վերապոխման ժամը։ Կայլելով, ռան լուր խորհեց մի պահ, ապա ասաց ինքն իրեն։ Եվ միթե ճիշտ էր Սոպեն, երբ ասում էր, թե նավերը մոտենում են։ Ով է գրելու դրանք, հարցրեց Մեգիրան, որ չեր լսել Ռայի վերջին խոսքերը, գուցե նա ինքը, Յահիայի կոմտերիմը։ Դժվար է ասել։ Նա ինքն իր մասին ասում է, թե սոսկ մի թմկահար է, ով թույլ չի տալիս բազմությանը նիջել և նրանց պատրաստում է առաջնորդի գալեստյանը։ Մեգիրան գնում էր Ռայի ետևից։ Նրան հանգիշ չէին տալիս նոր լսած մտքերը։ Վերափոխել ժողովրդին, կաշքավորել աշխարը։ Դա հնարավոր է։ Ախր այն, ինչ տեսանք Յահիայում, ամենաթափթփված բազմությանն անգամ կարելի է հերոսական ազգ դարձնել, ասաց ռան ինքնավստահ։ Եթե Յահերն ունենան այդ գիրքն ու երաշտությունը, և ի հայտ գա առաջնորդը, իսկ այդ դեպքում նա անպայման կգա, կերպափոխումն անխուսափելի կլինի և անճանաչելի։ Տիեզերքի գաղտնի բանալիները կարծես թե տրվում են նրանց։ Դա մեծ պատիվ է ու նաև պատասխանատվություն։ Ռան դադար տվեց մի պահ։ Եթե այդ երեք բանալիները տրվեն նրանց, ապա նրանք իրականությունն ավելի արագ փոխելու համար կարող են մի քայլ ևս անել։ Ինչի մասին է խոսքը։ Դա արդեն պիտի անեն նրանց վանականները, մի գիշերում։ Բայց ասացի, մինչ այդ պիտի ունենան մյուս երեք բանալիները։ Վանականները, հետաքրքրվեց Մեգիրան, ինչ կարող են անել նրանք։ Ռան սպասեց, որ Մեգիրան հասնի իրեն, ապա զգուշությամբ շուրջը նայելով, ինչ որ բան շշնջաց նրա ականջին։ Մեգիրան մի պահ զարմացած նայեց նրան, ապա հարցրեց. Ինչու չասացիր այդ մասին նրան։ Իրավունք չունեմ, դա իրենք պիտի կռահեն։ Հիմա քեզ մի գաղտնիք կբացեմ։ Եթե գիրքը կամ որ նույնն է գաղափարը, որակենք որպես մի հայտնություն և միմյանց տակ գրենք չորս բանալիները, հայտնություն, առաջնորդ, երաշտություն, կրոնական բարեփոխում, և վերցնենք տողերի առաջին տառերը, ապա կստանանք Յահերի հնագույն աստծո անունը։ Հետաքրքիր է, արտաբերեց Մեգիրան, զարմանքից վանկերը երկարացնելով, դրա մեջ մեծ խորհուրդ կա։ Նրանք քայլեցին, յուրաքանչյուրը իր մտքերի ետևից ընկած։ Այս բանալիներից յուրաքանչյուրը մարդու գիտակցության վրա կարող է ունենալ նույն ազդեցությունը, ինչ խավարի մեջ բռնկված կայծակն է ունենում։ Չորս կայծակ, պատկերացնում ես, թե ինչ տեղի կունենա, եթե բոլոր չորս գաղտնիկները բացվեն Յահերին։ Նամրեգներն իրենց դրոշներին ընդամենը երկու կայծակ ունեին և որպիսի փոթորի կառուցեցին երկրի վրա։ Նրանք շարունակեցին քայլել դեպի լեռները։ Մեգիրան մտքերի ետևից ընկած ստեպ-ստեպ ակամա կանգ էր առնում կամ շեղվում արահետից։
Lăcvaț mi colic patahec nărant, vor ierevi te hovivnerin, andrevițeș pat sparel. Rantuil tăveț, vor megiran șungi arni aiteh. Heta cârșkireș sev, e voskeguin energianeri harnoma. Asat achcică colicum te havor veluțeto. El aveli heta cârșkir harnurtka. Parzabanec ran. Ai, iete sevi het karmir harnavi. Isk inch kalini ai depkum. Կստացվի ձյունաճերմակ էներգիա, եթե որևէ մեկն արժանանա կարմիր էներգիայի ու խառնումով ստանա ձյունաճերմակը, ապա այդ ժամանակ նա բացարձակ չի մտահոգվի իր նպատակների իրագործման համար, նրա գործերի հաջողության համար կհոգան ուրիշները։ Ովքեր այդ ուրիշները սովորական մարդիկ չեն, նրանք, ովքեր մոխրագուն էներգիային կրում և հազար մարդու կարողություն ունեն։ Մեգիրան փորձում էր ինչ-որ բան հասկանալ լրայի ասացներից, հետո զգալով, որ գլուխ չի հանում, դադարեց մտածել այդ մասին և մեկնվեց քոլիկի մի անկյունում։ Քայլելուց ընդարմացած նրա մարմինը քնել էր տենչում։ Ինչ հետաքրքիր մարդ էր Յահիայի կոմտերիմը, ասաց նա երազուն հայացքով նայելով հեռուն, և տարօրինակ, ինչ էր նրա անունը։ Իմ անվան հակադարձը։ Թեև ռան ուղեց իրեն, ճիշտ կլինի ասել, իմն է նրա անվան հակադարձը։ Եվ որքան նման էր քեզ, ասես հարազատ եղբայրներ լինեիք, ու ձայնն էլ անչափ նման էր քո ձայնին։ Դա այլ բացատրություն ունի։ Մեգիրան համակ ուշադրությամբ նայեց Ռայի աչքերի մեջ։ Իմ նախորդ կյանքերից մեկում ես նա եմ եղել, ասաց Ռան մեծ գաղտնիք հայտնող մարդու խորհրդավորությամբ։ Դա ամբողջությամբ ցնցեց Մեգիրային, և նա կլորացած աչքերով Ռային էր նայում։ Նրա համար անհասկանալի էր, թե ինչպես կարող էր պատահել, որ Ռան ու իր նախորդ կյանքի մեկ այլ եսը լինեին կողքի և զրույց էին միմյանց հետ։ Բայց կմկմաց Մեգիրան, այդ դեպքում հիմա որ ժամանակն է իրականում, բայց ինչպես, ով է ձեզանից իրականը և որ թվականն է հիմա։ Ռան հանգստությամբ շոյեց նրա վարսերը և ասաց. Մի տագրապիր, դու պարզապես այս պահին դուրս ես բոլոր ժամանակներից։ Գլուխ չորորդ, մտքերի հովիտ։ Հովիտը, ուր հայտնվեցին նրանք, երեք կողմից շրջափակված էր անտառածած գլերներով, իսկ դեպի արևելք այն բաց էր և ձգվում էր փոքրինչ թեքությամբ։ Մի լճակ կար աջ կողմում կիսով չափ եղեգնած ածկ, ոչխարի հոտեր էին ճերմակ քուլաների նման սահում թավշեկանաչ թեք լանջերին։ Հողե մի նեղլիկ ճանապարհ էր հովտի կենտրոնում ընթանում դեպի արևելք, այն երկու կողմերից ուղղաշար ցածր ծառերով էր եզերված։ «Սա է», ասաց Ռան։ Մեգիրան հնազանդ գնաց դեպի ծառուղին և զարմանքով նկատեց, որ ճյուղերի վրա տերևների փոխարեն ոլորված մագաղատներ են։ Մոտ գնաց ու փորձեց պոկել մագաղատներից մեկը։ Դա նրան չհաջողվեց, քանի որ այն ամուր կպած էր ճյուղին։ Նա զննեց ճյուղը, հուսալով գտնել կապանքի եզրեր, բայց պարզեց, որ մագաղաթը ոչ թե ամրացված է, այլ պարզապես աճում է ծառից, որպես տերև։ Նա գրության եզրեր նշմարեց մագաղաթի վրա ու ետ բացելով այն,
mi mitk gtav aintegh gervats voresh. Martu het chi patahum ayn inchin inknarjani e, ayl ayn inch'e naman e iren. Kakhardank. Shshnjats megiran yev kametsav vor ran ait pahin ir kokhkin liner u batsatrer te inchpes e da hanaravor. Երբ անցան զարմանքի րոպեները, նա հանկարծ մտածեց, որ մագաղատների մեջ որևէ խորհուրդ կա, և որ դրանց վրայի գրություններն իրեն հյուշելու են ինչ-որ բան։ Ու միտքը լարած, մոտ գնաց մյուս ծառերին ևս ու մեկ առ մեկ բացեց մագաղատները, իսկ դրանց վրա գրված էր. Ճշմարտությունը երբեք չի հաղթանակում։ Պարզապես ոչնչանում են նրա հակառակորդները։ Աստղերն իրեն շարժումներով պայքարում են արդար մարդու համար։ Մենք կարող ենք ավելին, քան գիտենք։ Ամեն ինչ հնարավոր է, թեպետ ամեն ինչ չէ, որ թույլատրելի է։ Փակեք բերաններդ։ Մենք քիչ ենք տեսնում, քանի որ ինքներս բավականաչափ մեծ չենք։ Ճշմարտությունն ինքը կարող է լինել գարշելի, բայց ոչ երբեք ճշմարտության բացահայտումը։ Պատմությունը կեղծ է, ինչպես կեղծ է կտավի վրա մարդու նկարած կանացի կուրծքը կամ ծաղկեփունջը։ Պատճառների ամբողջությունը, որից բխում է հետևանքների ամբողջությունը, վեր է սովորական մարդկային ըմբռնողականությունից։ Մարդն ստեղծվել է գաղտնիքներից, գաղտնիքների և տեսիլքների համար։ Նյութ նանարդարության կլանի չէ։ Մարդն արգելքների զավակ է, քանի որ Աստված մարդկային հոգուն առաջադրել է արգելք նյութի տեսքով։ Նյութի հաղթահարումը միշտ չէ, որ դրախտ է տանում։ Հաղթահարողը կարող է հայտնվել դժողքի շեմին։ Ունենալ ուղեղ նման հնարավորություններով և այդպես էլ չօգտագործած հանձնել մրջյուններին։ Լուսաբացը կգա, երբ մարդիկ կդադարեցնեն աստվածներին հարմարեցնել իրենց պահանջմունքներին։ Որևէ կրոն ընդունելը և մյուսները մերժելը մանկական սահմանափակություն է, որ անում են մեծահասակները։ Մենք ճանաչում ենք Հայր Աստծուն և հանուն նրա փառքի, նրա օգնությամբ կհզորացնենք մենք մեր երկիրը, որպես հույսի հենարան նրան։ Ու կգա օրը, երբ մոտակա ապագան կխոսի այն լեզվով, ինչ լեզվով խոսել է հեռավոր անցյալը։ Ֆանտաստիկական իրականություն։ Պարզիր խորհուրդը ուղղահայաց ութ թվի, որ կազմված է իր իսկ պոչը բռնած օձի ոլորումով։ Անհավանականը գոյություն ունի։ Նա, ով գիտի, լռում է։ Ոչինչ աշխարհում չի կարող դիմակայել բավարար մեծ թվով կազմակերպված ուղեղների միավորված ջանքերին։ Նա, ով իրեն ուսուցիչ է համարում, ապրում է սոսկ այդ առաքելությամբ և չի ձգտում գեր կատարելության։ Մենք ընդամենը խղճուկ քարհատներ ենք, իսկ ճանապարհն ուրիշն է գցում։ Գալիք իրադարձություններն իրենց ստվերները գցում են դեպի անցյալը։ Մենք գնում ենք առաջ ամենօրյա կեղտի միջով անցնող մեր ճանապարով, չհասկանալով իրերի խորքային նշանակությունը։ Դրա համար էլ չարն ու բարին մեզանում նույնական են, պատահական, աննշան։ Գոյություն ունի քնից և արտնությունից տարբերվող գիտակցության բարձրագույն մի վիճակ, որում մարդու մտավոր կարողությունները բազմապատկվում են։ Այստեղ ներքևում ամեն ինչ կատարվում է այնպես, ինչպես վերևում։ Զարթնիր, ով քնած մարդ, արթնացիր։
Մտքերի մեծ մասի իմաստն ըմբռնելը դժվար էր Մեգիրայի համար, և նա դրանք կարդում էր մի անգամ։ Ապա մի տեսակ շշմածություն համակեց իրեն, ասես բավականաչափ գինի էր խմել։ «Չէ, չեմ կարող այլևս», խոստովանեց նա ինքն իրեն ու հայացքը փախցրեց ճյուղերից։ Ծառերի տակ խոտերի մեջ մագաղատներ էին թափթփված։ Դրանց վրա ևս մեկ իրան գրություններ նշմարեց։ «Սրանք եթե թափվել են, ուրեմն հին մտքեր են», մտածեց, ապա համոզվելու համար դժկամությամբ կռացավ, վերցեց մի մագաղատ ու պահեց աչքերի դեմ։ «Այո, հին են», ասաց ինքն իրեն ու մագաղաթը բաց թողեց։ Այն տերևի նման թեթևորեն օդում պարելով ընկավ նույն տեղը, որտեղից Մեգիրան վերցրել էր։ Երբ ծառուղին ավարտվեց, Մեգիրան տեսավ իրեն սպասող Ռային։ «Այս ինչ փորձություն էր», ասաց Մեգիրան և հարբած մարդու նման օրորվելով անկարողությունից նստեց գետնին։ «Ասես սարերը պտտվում են իմ շուրջը», տրտնջաց։ Ռան սպասեց, որպեսզի նա վերագտնի իրեն, և երբ Մեգիրայի դեմքին նախկին կենթանի փայլը երևաց, հարցրեց. «Եվ ո՞ր միտքը գրավեց քեզ»։ Մեգիրան նստած դիրքից նայեց Ռայի աչքերի մեջ, բայց ես դրանցից ոչ բոլորը հասկացա։ «Այնուամենայնիվ, դա կարևոր է»։ «Անչափ, բայց ես չգիտեի, Ռա, ես այնքան էլ ուշադիր չեղա, ախր դու ինձ նախապես չէիր ասել, որ ընտրություն պիտի կատարեմ»։ «Չէր կարելի»։ Մեգիրան փոխեց դիրքը, լարված դեմք ընդունելով, ափերով բռնեց գլուխը։ «Սպասիր մի պահ», խնդրեց նա։ Գլուխ հինգերորդ, կին։ Մի սառնորակ աղբյուր պատահեց նրանց։ Մեգիրան զովանալու համար ջուր ցողեց վրան, այնքան առատ, որ հագուստն ամբողջովին կպավ մարմնին, ու մեկնվեց խոտերի վրա, արևի տակ, որպեսի չորանա։ Ռան չմոտեցավ ջրին, ասես նոր էր հագեցել։ «Դու ընտանիք ունես»՝ հարցրեց Մեգիրան, ոտքերով չարաճճիորեն խաղալով խոտերի հետ։ «Ոչ»՝ չոր պատասխանեց Ռան։ «Իսկ ինչու»՝ «Տեսքից 50-ին մոտ ես»։ «Ես նպատակ ունեմ»։ «Դրանք միմյանց հակասում են»։ «Լուրջ նպատակը, այո»։ «Եվ այդ ի՞նչ նպատակ է»։ «Կիմանաս, եթե բախտդ բերի»։ «Բերի»։ «Ինչու»։ «Եթե բերի, կիմանաս, թե ինչու»։ «Բախտս փորձելու եմ գնում»։ Կատակախառն հեգնանքով արտաբերեց Մեգիրան։ «Ու եթե փերիները քաղցր աչքով նայեն ինձ, գուցե թե թագուհի դառնամ խուլ մի երկրում»։ Ռան չլսելու տվեց հեգնանքը, լուր սպասեց, մինչև նրա հագուստը չորանա։ «Դու ինչպես ես վերաբերվում կանանց»՝ հարցրեց Մեգիրան, երբ արդեն հեռացել էին աղբյուրից։ Ռան չարձագանքեց։ «Դա էլ հոգախտնիկ չէ»՝ սրտնեղեց աղջիկը։ «Հետաքրքիր թեմա չէ»։ «Ինչու»՝ «Դա տղամարդկանց սիրած թեման է»։ «Պարզամիտ տղամարդկանց, և հետո այն, ինչ ես մտածում եմ այդ ուղղությամբ, խորտ կլինի քեզ համար»։ «Ոչինչ»՝ համառեց Մեգիրան։ «Քեզ հանդիպելուց հետո արտառոց մտքերը սովորական են դարձել ինձ համար, պարզամիտը ո՞րն է»։ «Դե սովորական»։ «Անսովորներն ինչից են խոսում»։ «Տեզերքի գաղտնիկներից»։ «Կինն այդ գաղտնիկներից չէ»։ «Ոչ»։
Դու սերն էլ կեղծ կհանես։ Այո, դա զբաղմունք է պարզամիտների համար։ Անսովորները չգիտեն, թե ինչ է սերը։ Գիտեն։ Դե ուրեմն նրանք էլ են սիրում։ Այո։ Ում։ Տիեզերքի գաղտնիքներն արարողին։ Ոհ, որքան դժվար է քեզ հետ։ Դա նրանից է, որ վարժվել ես ճահճին, և հետո ես զգուշացրի, որ իմ մտքերը խորտ կլինեն քեզ։ Մեգերան զղջաց տրտունջի համար և ընդգծված հետաքրքրությամբ հարցրեց որոշ դադարից հետո։ Անսովորների համար կինը ընդհանրապես գոյություն չունի։ Նուր ծրան մի պահ կանգ առավ ու խորհեց պատասխանի վրա։ Հետո երբ Մեգերան հասավ իրեն, ասաց. Նրանց համար ևս կինը գոյություն ունի։ Ճիշտ է, ոչ բոլորի, և հետո ոչ բոլոր կանայք են, որ գոյություն ունեն նրանց համար։ Որպեսի խոսքերս պարզ լինեն քեզ համար, ասեմ հետևյալը. Կանայք բաժանվում են երեք դասի։ Ամենատարածվածը մայրացուներն են։ Նրանց նպատակը զավակ ունենալ, խնամել, մեծացնելն է։ Սա բնազդային դրսևորում է, որ մնացել է նախամարդուց։ Այդ կանայք վարվում են ճիշտ և ճիշտ այնպես, ինչպես եղնիկները, սիրամարգերը։ Նրանց չվիրավորելու համար չեմ ուզում այլ արարածների անուն տալ։ Իսկ ձակ ունենալն ամենևին աստվածային արարք չէ, թեպետ արվում է աստծո սահմանված կարգով։ Երկրորդ դասը սակավականակ է։ Նրանք սովորաբար գեղանի են լինում, կյանքի նրանց կոչումը որոնել գտնելն է աստծո ընտրյալ իրենց բաժին տղամարդուն։ Դու այն անսովոր կոչեցիր։ Նրանք իրենց նրբին էության թովիչ քնքշանքի շնորհի ոգեշնչում են բերում աստծո ընտրյալ այդ տղամարդկանց, ու սրանք այդ կերպ ավելի մոտիկից առնչվելով բարձրալին ստեղծում են հանճարեղ գործեր, որն անհնար է անել առանց նման կանանց։ Զավակ ունենալը նրանց նվազ է ձգում։ Նրանք նույնն են, ինչպես դեպի լույսը մղվող թիթեռնիկը, որի հոգը չէ, թե մղումը կարող է հանգեցնել թևերի այրման։ Միթե կինն իսկապես կարող է տղամարդուն մոտեցնել աստծուն, հարցրեց Մեգիրան զարմացած։ Ես ասացի կանանց երկրորդ դասը և ասացի աստծո ընդրյալ տղամարդ կանց, ուղեց նրան ռան։ Եվ որպեսի դա տեղի ունենա, ամենակարևորը, կինը պետք է խոհուն լինի։ Խոհունության և սիրո արվեստ իմանալու համադրությամբ էլ որոշվում է նրա կարողությունը։ Մեգիրային ինչ-որ բան պարզ չէր և գլուխը շարունակ տարուբերում էր։ Ինչպես ասեմ քեզ, ռան խորհեց մի պահ, ապա չոր միջուղի ծայրով հորիզոնական երկար գիծ քաշեց գետնի վրա։ Տես, սա համարենք երկրի մակերևույթն է, որտեղ գտնվում են կինը և տղամարդը։ Սիրո հրայրքից հետո, եթե իհարկե ասացի տղամարդն աստծո ընդրյալ է, իսկ կինը երկրորդ դասից, տղամարդու հոգին կնոջից ստացած էներգիայի շնորհիվ բարձրանում է մի որոշ չափով։ Իսկ մարմինը քնած է լինում այդ ժամանակ։ Ռան քիչ հեռու մի նոր գիծ քաշեց նախորդին զուգահեռ և մոտ գնում աստծուն։ Այս նոր բարձրության վրա տղամարդու հոգին տեսնում է երևույթներ անցյալի կամ ապագայի մասին, որ անհնարին է սովորական կյանքում։ Ստանում է իրեն հուզած հարցերի պատասխանները, լսում մարդկությանը անհայտ մեղեդի և կամ մտքեր, նայած թե ինչ է որոնում տիեզերքում։ Նայ շուրջդ։ Խոսքն ավելի ընկալելի դարձնելու նպատակով
Ran ձեռքերը պարզեց դեպի հորիզոնը եզերող լեռնաշղթան. Երբ արևը ծագում է, սարերն արդեն ողողված են լինում լույսով, իսկ հովիտներում դեռ խավարն է տիրում. Այդպես էլ մարդը. Եթե գիտակցությամբ նա վեր է լինի առօրեական գոյության խնդիրներից, այդ դեպքում կտեսնի աստվածային լույսը. Իսկ նրանք, ովքեր մնում են հովիտներում, խավարի մեջ են, և նրանց համար միակ աստվածայինը սերն է կնոջ հանդեպ։ Բայց ինչպես է հոգին հեռանում մարմնից, հարցրեց Մեգիրան, հայացքը դանդաղ սահեցնելով լեռների վրայով, ինչպես է հայտնվում այլ բարձրության վրա։ Ասացի, դա լինում է սիրո հրայրքից հետո, քեզ թվում է, թե քուն մտար, բայց իրականում քնած չես, արթուն չես նաև, և հանկարծ այն զգացողությունն ես ունենում, թե դուրս ես գալիս ինքդ քո մարմնից և իսկապես քիչ անց բարձրից տեսնում ես անշարժացած քո մարմինը։ Հայացքը չկտրելով նրանից սկսում ես բարձրանալ վեր, ինչպես քամուց տարվող տերև։ Մարմինդ ճեպճերմակ ես տեսնում, ասես այրվում է այն սպիտակ կրակով։ Նրա շուրջը ոչինչ չի երևում, կարծես փարոս լինի գիշերային խավարի մեջ, և այն դանդաղ պտտվում է աջից դեպի ձախ։ Շարունակում ես բարձրանալ վեր, հետս հետե ահագնացող արագությամբ, սամումից էլ արագ, մտքից էլ արագ, բայց քանի որ աննյութ ես, ոչինչ չի դիմադրում քեզ և չես զգում արագ շարժվելդ։ Այդպես բարձրանում ես այնքան, մինչև ցածում մնացած մարմինդ փոքրանալով, վերածվում է կետի և ան է անում։ Հետո անցնում ես մութի միջով, որ նան կշիռ է, անշոշափելի, բայց և ոչ նոսր։ Ռան պարզաբանող հայացքով որոնեց Մեգիրայի աչքերը։ Աննյութ այդ մութը քո երկյուղն է։ Շատերը տեսնելով այն ահաբեկվում են, և նրանց վերելքը դադարում է։ Ովքեր չեն ահաբեկվում, շարունակում են բարձրանալ։ Ապա խավարի միջից հեռավոր թույլ լույս է երևում, երբ այն ահագնանում է, տեսնում ես քո որոնածը։ Կասես, թե ինչ ես երբևէ տեսել, հարցրեց Մեգիրան թախանձանքով։ Ռան տրորեց ծոծրակը, պարզ մի տեսարան հիշելու համար։ Սեկ պարիսպներով մի քաղաք տեսա մի անգամ։ Զգացի, որ կարող եմ լողալ օդի մեջ, ինչպես ուրվական, ամպից էլ թեթև։ Ես չունեի մարմին, չէի տեսնում ու չէի զգում ինքս ինձ։ Ես սահմանափակված չէի մարմնիս չափերի մեջ, և ես անսահման էի տիեզերքի պես։ Լողացի դեպի երևացող քաղաքը։ Բազեի պես, բազեից էլ ցածր, լողացի քաղաքը եզերած զինվորների ճամբարի վրայով, տեսա նրանց վրանների առջև խմբված, խարույկ անելիս, զենքեր մաքրելիս։ Լողացի փողոցների վրայով, ուր մարդիկ էին անկանոն անցուդարձ անում։ Հետո զգացի, որ կարող եմ թափանցել պատերի միջով ու արքայական պալատի սրահներում և միջանցքներում մարդիկ տեսա։ Ես կարող էի մոտենալ նրանց անչափ ու միշտ օդում մնալով, լսել նրանց, տեսնել նրանց դեմքը։ Նրանք չէին զգում իմ ներկայությունը, և ես էլ անկարող էի լսելի լինել նրանց։ Ես չէի հիշում մարմինս, և այդ հարցն ինձ չէր մտահոգում։ Ռան այստեղ մի պահ դադար տվեց, հետո ասաց. Ես վերելքի մեջ դեպի անցյալ էի գնում, դեպի իմ որոնած հին քաղաքը,
որ հասարակ մահկանացուների համար վախուց գոյություն չունի այլևս, բայց իրականում այն կա։ Մարդկանցից փակված լինելով աննյութ ու մութ մի շղարշով։ Այդ շղարշից այն կողմ կա նաև ապագան, կան բոլոր գյուտերն ու դեռ չգրված հանճարեղությունները։ Դրանք փակ են մարդկանց, բայց ոչ Աստծո ընտրյալների համար։ Մեգերայի համար այս ամենը դժվար ըմբռնելի նորություն էր և զգում էր, թե լսածից արյունն ինչպես է երակներում սառչում։ Եվ ի՞նչ են զգում այդ մարդիկ, վերադառնալով սովորական իրականություն, հարցրեց նա։ Ցավ են ապրում վերադառնալու համար, քանի որ այնտեղ երանության մեջ են լինում, անհոգս, անմարմին։ Դա հոգու այնպիսի վիճակ է, որ բարերով նկարագրել հնարավոր չէ։ Վերադառնալով նրան սկսում է տանջել անդիմանալի մի կարոտ այն իրականության հանդեպ։ Եվ տնչում են կրկին լինել այնտեղ։ Ու պատրաստ են լինում զոհել և փառք, և կարողություն հավերժ այդ երանության մեջ լինելու համար, քանզի թե մեկը, թե մյուսը ոչինչ են հոգու ասածս վիճակի հանդեպ։ Նրանք փախչում են աղմուկից, մարդկանցից, քանի որ լռությունն ու խաղաղությունն օգնում են գոնե կարճ ժամանակով փոխադրվել այն իրականություն։ Եթե այդպես է, ապա ստացվում է, որ Աստծո ընտրյալ տղամարդը հարատև պիտի սիրի նման կնոջը։ Խորը, բայց ոչ հարատև, ուղեց ռան, բայց ռան նորից ճյուղը մոտեցրեց գետնին։ Մեգիրան հետաքրքրասիրությամբ համակված հետևում էր նրա շարժումներին։ Նայիր, պատկերացնենք, որևէ կին Աստծո ընտրյալին բարձրացնում է այս երկրորդ հարթության վրա։ Մի որոշ ժամանակ անց Աստծո ընտրյալը ընկալում է այդ բարձրությանը հասանելի տիեզերական լույսը, որն իմաստություն է բերում։ Դրանից հետո տղամարդը, որն արդեն առնչվել է Աստծո հետ և դարձել ոչ սովորական էակ, ձգտում է էլ ավելի վեր բարձրանալ։ Նա, ի տարբերություն հովտում մնացածների, գիտի արդեն, որ աշխարը տափարակ չէ, որ դեպի վեր աստիճաններ կան, և ավելի վեր բարձրանալու տենչը տանջում է նրան։ Իհարկե պատահում է, որ տղամարդը բավարարվում է երկրորդ հարթության լույսով և ավելիին չի ձգտում։ Նա մնում է այդտեղ ու նրա հեքիաթը տիեզերքի համար ավարտվում է։ Նա տիեզերքի համար համարվում է մեռած, ինչպես որ մեռած են հովտում գտնվողները։ Նրանք իրենք իրենց համար գոյություն չունեն։ Շարժվում են, պայքարում, տրվում վայելքին, տարապում, բայց տիեզերքի համար նրանք մեռած են։ Շարժումը դեռ կյանք չէ, ծնունդը դեռ կյանք չէ տիեզերքի համար։ Իսկ ահա այն տղամարդը, որը չի ուզում իր հեքիաթն ավարտվի տիեզերքի համար, Աստծո կողմից իրեն տրված կյանքի իմաստը տեսնում է դեպի վեր, դեպի Աստված գնալու և տիեզերքը ընկալելու մեջ։ Նա տենչում է հասնել երրորդ հարթություն։ Ռան մի նոր գիծ քաշեց ավազի վրա, բայց պատահում է, որ իր հետ ապրող կինն ավելին չի կարողանում, և Աստծո ընտրյալին այս երկրորդ հարցություն հասցնելը նրա հնարավորությունների առավելագույնն է։ Կինն ասես կատապուլտ լինի, իսկ չէ, որ դրանք լինում են տարբեր ուժի և միևնույն արկը կարող են հասցնել տարբեր բարձրության։ Ու Աստծո ընտրյալը ընկնում է որոնումի մեջ։ Նա խելահեղորեն փնտրում է կին, ով իրեն կոգնի ավելի վեր բարձրանալ։ Ով ավելի հզոր կատապուլտ կլինի, մոտավորապես։
Իսկ որպեսի որևէ այլ կին նրան ավելի վեր բարձրացնի, պիտի լինի առավել խոհուն, գեղանի և կամ հմուտ սիրո արվեստի մեջ։ Ընդ որում այդ հատկանիշներից առաջնայինը խոհունությունն է։ Կինը հասու պիտի լինի գոնե մասամբ ըմբռնել, թե ինչ է կատարվում տղամարդու հետ։ Ամենագեղանի կինը, եթե խոհուն չէ, ոչինչ տալ չի կարող նման տղամարդուն պարզագույն վայելքից զատ, որը մարմնական է ու նաև հորինվածք։ Աստված այդ վայելքն ստեղծել է մարդուն բազմացման դրդելու համար, իսկ ահա մարդն այն դարձրել է զբաղմունք և ապրելու գլխավոր իմաստ։ Ահա թե ինչու է անհաստատ սերը հանճարեղ մարդկանց։ Եզրահանգեց Մեգիրան, հայացքը չկտրելով գծերից։ Ռան միմյան զուգահեռ էլի մի քանի գիծ քաշեց։ Աստծո ընտրյալը որոնում է կին, որն իրեն կբարձրացնի երրորդ, չորրորդ հարթություն և այսպես շարունակ։ Եվ հարթությունները, որքան հեռանում են հովտից, այնքան նուրբ լույս են պարունակում։ Լույսն այդ միտք է, տեղեկություն անցյալի, ապագայի ու նաև Աստծո մասին։ Դրանք անհասանելի են հովտում մնացածներին ու նաև անըմբռնելի։ Եվ հովտում մնացածներն Աստծո ընտրյալներին տարօրինակ մարդ են համարում։ Մինչդեռ Աստծո համար տարօրինակն իրենք են։ Հիմա տես, ինքնաթիռը երկնքում սավառնելու համար է, գիտես։ Պատկերացրու, պատահում ենք մի մարդու, ով ինքնաթիռով սավառնում է երկնքում, ու նաև պատահում ենք մեկ ուրիշին, ով ինքնաթիռից գութան կապած հող է վարում։ Ո՞վ է այս դեպքում տարօրինակը, նա, ով սավառնում է երկնքում, թե նա, ով հող է վարում։ Այդպես էլ մարդիկ։ Աստված նրանց արարել է հոգու ուժով տիեզերքում սավառնելու համար, բայց նրանք մնացել են կարճած իրենց մանրիկ, երկրային նյութական շահերից ու դեռ այլոց տարօրինակ են համարում։ Զավեշտ։ Համեմատությունը տպավորիչ էր Մեգիրայի համար, և նա մտորում էր դրա շուրջ։ Եվ որքան է հարթությունների թիվը, հարցրեց ի վերջո։ Իրականում անսահման, բայց եթե պայմանականորեն ընդունենք, թե դրանց թիվը 10 է և ամենավերևում Աստված ինքն է, ապա իններորդում Աստծո որդիներն են, որ կան տարբեր կրոններում։ 7-րդ, 8-րդում կարելի է տեղավորել իրենց մարմինը հաղթահարած բրահմաներին, ճգնավորներին, մեծ փիլիսոփաներին։ Աստված նրանց թույլ է տալիս տեսնել իրեն։ Առաջին հարթության մեջ նրանք են, ովքեր ապրում են բնազդներով առաջնորդվելով։ Նրանք գրեթե անասուն են, տավար, որդ, պարզագույն պահանջմունքները բավարարելն է նրանց կյանքի իմաստը։ Տիեզերքի համար նրանք դժբախտ են, թեև իրենք իրենց մեծ երջանիկներ էլ ունեն։ Նրանք, քանի որ անասնացել են, ոչնչացնում, ծանակում են ամեն վեհը, որից գլուխ չեն հանում։ Նրանք բեռ են տիեզերքի համար, ուտում են, բազմանում, սեքսանում, սիրո փոխարեն։ Իսկ Աստծո տված բանականությունը, որ տիեզերքին առնչվելու համար է, օգտագործում են իրենց պահանջմունքների բավարարման, հարմարավետության ստեղծման համար։ Նրանք ապրում են խոզի պես, ողջ կյանքում այդպես էլ չնայելով երկնքին ու հարց չտալով իրենք իրենց։ Բայց ինչպես կարող է տիեզերքը անեզր լինել։ Նրանք մեծաթիվ են, 10,000 մարդուց 9,999 առաջին հարթության մեջ է։ Երկրորդ հարթության մեջ կիսա անասուններն են,
ովքեր ճիշտ է, ապրում են խոզի պես ու խոզային օրենքներով, բայց երբեմն անհարմար են զգում դրա համար. Նրանք գիտեն, որ կա Աստված, կան տիեզերքը կառավարող ուժեր, զգում են ինչ-որ կերպ, որ կա համատիեզերական բանականություն, բայց անկարող են ուժ գտնել իրենց մեջ, հաղթահարելու նյութի գերիշխանությունը և արհամարելու հասարակական կարծիքը։ Աստված երբեմն սատարում է նրանց և օգնում ստեղծել վեհ գործեր։ Բայց իրենք իրականում արժանի չեն իրենց գործերին, դրա համար էլ դրանք հավերժական կյանք չեն ունենում։ Երրորդ հարթության մեջ արդեն խնդերն են։ Նրանց համար ընդունելի չէ մնացյալի մանրանպատակ կյանքը և անվերջ որոնումի մեջ են։ Նրանք պատրաստ են ամեն զոհողության, միայն թե իրենց կյանքը չանցնի այնպես, ինչպես առաջին հարթության որդանմաններինը։ Աստված իր ընտրյալներին նրանց մեջ է որոնում։ Բայց ինչպես է դա անում, չէ որ բոլորը միանման խենթ են։ Նա մաղում է նրանց գայթակղության միջոցով։ Մեկի առջև դուռ է բացում դեպի հարստություն, մյուսին փորձում այլ կերպ։ Գայթակղվածների հեքիաթն ավարտվում է տիեզերքի համար։ Չգայթակղվածներին Աստված փորձում է էլ ավելի մեծ գայթակղությամբ։ Փորձություն անցածների մոտ, իսկ նրանք մեկն են 100,000-ից, ուղարկում է երկրորդ դասի միկին։ Մնացյալը արդեն գիտես։ Որպեսի որևէ ազգ նորմալ առաջընթաց ունենա, նրա ներսում պետք է լինեն անհրաժեշտ թվով խենթեր։ Եթե խենթերից մի քանիսն անցնում են չորրորդ հարթություն կամ նրանցից մեկին բախտ է վիճակվում հասնել առնվազն 6-րդ հարթություն, ապա ազգն այդ մեծ վերելք է ունենում։ Իսկ եթե խենթերի քանակը քիչ է, ապա ազգն այդ ճահճանում է, այլասերվում, վերանում։ Դրա համար էլ նվաճողներն իրենց ենթակա ազգերին զրկում են խնդերից։ Յահերը քեզ մի վառ օրինակ։ Իսկ Յահիայի քո մտերիմը, նա որ հարթությունում է։ Չորրորդ։ Որքան ես հասկացա նրա պատմածից, նրան մի ակնթարթ թույլ են տվել հայտնվել 5-րդ հարթությունում։ Ընդամենը մի ակնթարթ։ Դրա համար էլ չի հիշում ոչ լսածը, ոչ էլ կարդացածը։ Որպեսի նա դա կարողանար, պիտի ունենար իրավունք մշտապես գտնվելու 5-րդում։ Այդ դեպքում նա կբերեր նրանց գիրքը, խոսքը, երաշտությունը։ Իսկ նրանց ապագա առաջնորդը պիտի լինի 6-րդից։ Միթե իսկապես որևէ խոսք կամ գիրք կարող է այդպես ազդել մարդու վրա։ Դրանք սովորական բառեր չեն, սովորական ձայն կամ նվակ չէ։ Դրանք մոգական են և ազդում են ոչ թե մարդու գիտակցության վրա, այլ գրոհում են նրա սիրտը, գրավում են ենթագիտակցությունը և մարդն այդ ազդեցության տակ դառնում է ուրիշ։ Ուզում ես ասել, նրան պարզապես կառավարում են, ինչպես մեքենային։ Ինչ որ առումով այո, բայց դա չի արվում հանուն հարմարամետության կամ որևէ մեկի շահի։ Դա արվում է հանուն տիեզերքի կարգավորման։ Իսկ ինչ կերպ է հնարավոր հասնել 6-րդ հարթություն։ Կինը որպես կատապուլտ դեր ունի այստեղ։ Ոչ։ Կինն Աստծո ընտրյալին 5-րդ հարթություն անգամ դժվարությամբ կարող է հասցնել։ 6-րդին հասցնելու համար մարդ պիտի դաթարի սեփական ես ունենալ։ Ռան նետեց ճյուղը և ձեռքը մեկնեց մեգիրային ճամփան շարունակելու համար։ Մեգիրան դժվարանում էր հայացքը կտրել գծապատկերներից։ Ի վերջո բռնեց իրեն պարզված ձեռքը։ Երկրորդ դասի կանայք դժբախտ են։
արտաբերես տխրաձայն, երբ հեռացել էին մի քանի քայլ։ «Գուցե թե», արձագանքեց Ռան։ Նրանց նաև ամբողջն է հալածում, քանի որ նման չեն իրենց։ «Այդպես է», ընդունեց Ռան։ «Բայց եվ աշխարը նրանք են առաջ մղում»։ «Այո, պարզվում է այդպես է, անարդար է, մենք հիշում ենք հանճարեղ տղամարդկանց, սակայն անամոթաբար տեղյակ չենք բազում այն կանանց մասին, ովքեր օգնել են նրանց դառնալ հանճար»։ Եվ այդ կանայք բոլորն էլ ի վերջո լքվում են։ «Բոլորը»։ «Աստծո ընտյալներն ի վերջո վարժվում են տիեզերական վերին լույսին հասնել առանց կնոջ օժանդակության. Այդ կերպ նրանք էլ ավելի բարձր գիտակցության են հասնում, քանի որ կինը այնուամենայնիվ նյութեղեն է և չի կարող նրանց հասցնել անսահման հեռուն»։ «Այդ նրանք են, որ հեռանում են մարդկանցից և մեկուսանում լեռներում»,  հարցրեց Մեգիրան։ «Եվ նրանցից մեկի մոտ մենք հիմա գնում ենք»։ «Իսկապես»,  Մեգիրային հանկարծահաս ուրախություն համակեց։ «Ով է նա, ինչ կյանքով է ապրում, պատմիր ինձ նրա աշխարի մասին»։ «Նրա աշխարը դու ամբռնել չես կարող», պատասխանեց Ռան։ «Եվ ոչ միայն դու, և հետո պատմել, խոսքով փոխանցել այն հնարավոր չէ»։ Նրանք մտան մի մութ անտառի մեջ, ուր արևը չէր թափանցել տասնյակ տարիներ։ Հաճելի մի զովություն կլանեց նրանց մարմինները։ «Բայց Ռա, դու ոչինչ չասացիր երրորդ դասի կանանց մասին»,  հարցրեց Մեգիրան, հիշելով Ռայի խոսքերը։ «Նրանք ծնում են Աստծո որդիներ»։ Գլուխ 6-րդ։ Ֆերուջա։ Նրանց առջև քարքարոտ մի ձորակ բացվեց, և արահետը վայրիչքից հետո մեծ թեքությամբ ելնում էր վեր ու ավարտվում ամեհի ժայռերի տակ։ «Գնալու ենք այնտեղ», ասաց Ռան, ձեռքը պարզելով ժայռերի ուղությամբ։ Նայելով արահետի ոլորաններին, Մեգիրան մռայլվեց։ «Սկսեցին իջնել»։ Մեգիրան հանեց ոտնամանները, որպեսի չսայթաքի սորուն հողի վրա։ Ազատ մնացած ձեռքով նա կարճում էր քարերից, բարձր խոտերից ու թփերից։ Երբ հասան ձորակի հատակին, Մեգիրան գետակի ջրով ցողեց դեմքը, պարանոցը, մի քանի շիթ ծորեցրեց դեպի քրտնած տինքները։ «Գնացինք», ասաց Ռան այնպիսի տոնով, ասես ուշանում էին կարևոր մի հանդիպումից։ Երբ դուրս եկան ձորակից ու բավականին մոտեցան ժայռին, Մեգիրան հանկարծ մի ճիչ արձակեց ու կանգ առավ։ Ռան, որ գնում էր առջևից, նրա ձայնից շրջվեց։ «Ինչ եղավ»,  հարցրեց։ Մեգիրան կարկամած ձեռքը պարզեց դեպի քարայրը, որ հսկա խորոչի կերպով բացվել է ժայռերի մեջ։ Ռան նայեց ձեռքի նշած ուղությամբ և արտառոց ոչինչ չտեսավ։ «Ինչ եղավ»,  կրկնեց հարցը, մոտենալով Մեգիրային։ Մեգիրան արդեն վերագտել էր խոսելու ունակությունը, բայց և տագնապը լրիվությամբ չէր լքել նրան։ «Մի հսկա աչք տեսա ես», ասաց երկյուղած։ «Քարայրի ողջ մեծությամբ, որ անթարթ նայում էր ինձ, ու երբ ճչացի, այն անհայտացավ»։ «Դա հոգնածությունից է, անշուշտ», փորձեց հանգստացնել նրան Ռան։ Սակայն նրա խոսքերն ամենևին խաղաղություն չբերին Մեգիրային։ «Բայց կարծես ես իրականում տեսա այն, Ռա», ասաց աչքի երկրորդ հայտնության սպասումով լարված քարայրին նայելով։ «Այն ուղիղ նայում էր ինձ»։ Ռան չպատասխանեց։ Քարայրը գետնից բարձր էր
Martu երեք հասակի չափ։ Արտասովոր լայն ու մեծ աստիճաններ էին ելնում դեպի մուտքը։ Թեև օրը տաք էր, քարայրի ներսում կրակ էր վառվում, վրան ագաթե մի թաս։ Կրակի կողքին բորենու հնամաշ մորթով ծածկված տափակ գագաթով մի քար էր, որ ծառայում էր որպես աթոռ։ Մորթիներ էին փռված նաև մի անկյունում որպես անգողին, իսկ խորքում պատիտակ սրվակների մեջ բազմագույն հեղուկներ էին, մրի մեջ կորած ամաններում մանրացված քարաբեկորներ։ Քարայրի բռնկին խունացած մի քանի հայելիներ էին դրված այնպես, որ արևի լույսն ուղում էին ագաթեթասի վրա։ Դրանք շարժական էին։ Նուրց ռան մոտ գնաց, հետաքրքրասիրությամբ խոնարվեց հայելիների վրա։ «Տես է», ասաց ինքն իրեն, «ծերուկը գտել է ժամանակը սեղմելու հնարը»։ Ապա մի պտույտ գործեց ագաթեթասի շուրջն ու լիմոնաթթվի հոտ առնելով, գլուխը տարուբերեց բավականությամբ։ Մեգիրան, որ հոգնածությունից հազիվ էր ոտքի վրա մնում, փլվեց քարե աթոռին։ Ռան մոտեցավ պատիտակ շարված ամանների գույտին։ «Ի՞նչ է կացարանի տիրոջ անունը», հարցրեց Մեգիրան։ «Նրա անունը այլոց ներկայությամբ տալ չի կարելի», պատասխանեց Ռան, տնդղելով ամանները։ «Սկսել եմ պատահել մարդկանց, ում անունը տալ չի կարելի», ասաց Մեգիրան, ակնարկելով նաև Ռային, ով իրեն ներկայացել էր կեղծանունով։ «Եվ ինչի վրա է նա քնում, այստեղ մահճակալ չկա»։ «Տեսիլքների»։ Մեգիրան ոչինչ չհասկացավ ու աչքերը կկոցեց։ «Դու վաղուց գիտես նրան, ով քնում է տեսիլքների վրա»,  հարցրեց։ «Նրան գիտեի դեռ նախքան ծնվելս. Բացի այդ, ես այս վայրերով անցնում եմ երկու ամիսը մեկ. ահա արդեն քանի տարի»։ «Նախքան ծնվելս»… «Ես շուտով կխենթանամ, ի՞նչ ամաններ, ինչով է նա զբաղվում»։ «Նա ալքիմիկոս է»։ Մեգիրային այդ բառը ոչինչ չասաց։ «Նա մետաղը ոսկու է վերածում»։ «Նա վհուկ է»,  տագնապեց Մեգիրան,  բայց անապատի ոգիները պատժում են այդպիսի մարդկանց, դա մահացու մեղք է»։ «Վհուկ»։ «Դե չէ»,  Ռան ծիծաղեց։ «Անապատի ոգիներն այդտեղ գործ չունեն, այդ մկնդեղային ջրածինն է թունավորում անփույթ սկսնակներին, ովքեր անխոհեմություն են ունենում շնչել այն»։ Մեգիրան ոչինչ չհասկացավ նրա պարզաբանումից և նույն տագնապած հայացքով, ասես ինքն էր խախտել անապատի օրենքը, զննեց քարայրը։ Հետո, երբ խաղաղվեց, ասաց. «Նա մետաղը ոսկու է վերածում, բայց աղքատ է դերվիշի պես»։ «Նա ոսկին չի վաճառում»։ Մեգիրան զարմացած նայեց Ռային։ «Փողը նրան չի հետաքրքրում»։ «Տեսնում ես նրա կացարանը»։ «Այդ դեպքում ո՞րն է տառապանքի իմաստը»։ Մեգիրան ձեռքը պարզեց քարակտորներով լեցուն ամանների կողմը։ «Նա օրեր է վատնել դրանք մանրացնելու համար»։ «Ինչպես ասեմ»,  Ռան շոշափեց ծոծրակը,  «մետաղի փոխակերպման ժամանակ»։ «Իսկ նա դա կարողանում է, քանի որ տեղյակ է մի գաղտնիքի»։ «Մոգական ուժերի խտացում է առաջանում», որն ազդում է դիտողի վրա և աստվածային արտոնյալ վիճակի հասցնում նրան։ «Մետաղի փոխակերպումը ոսկու սոսկնշան է այն բանի, որ ալքիմիկոսը ինքն է վերափոխվել հոգեպես և վերաձուլվել աստվածային էներգիայի, որից ճառագայթվում են նյութի մեջ եղած բոլոր տեսակ էներգիաները»։ «Ալքիմիկոսը սկզբում ստանում է փիլիսոփայական քարը»։
Նյութ, որի միջոցով արդեն կարելի է դյուրությամբ մետաղը ոսկու փոխակերպել։ Իսկ փորձերն անվերջ կրկնելով, նա աստիճանաբար մոտենում է հոգու ազատագրմանը։ Այդ դեպքում նա ստանում է մուտքի թույլտվություն դեպի մի այլ իրականություն, որը սովորաբար ժամանակն ու տարածությունը, նյութն ու էներգիան շղարշում են մեզանից։ Նա ինքը տարալուծվում է ոգու մեջ և արդեն կապ է ունենում գիտակցության այլ օջախների հետ, տիեզերքի տարածության միջով։ Նրա առջև բացվում են տիեզերքի և մատերիայի գաղտնիքները։ Նա տիրապետում է արդեն տիեզերքի մեխանիզմի բանալուն։ Նա արդեն ինքը նոր կապ է հաստատում իր հոգու, որ գտնվում է անչափ բարձր և համաշխարային ոգու միջև։ Սա առաջին աստիճանն է դեպի բացարձակը տանող ճանապարհին։ Դրանից հետո արդեն սկսվում է գաղտնիքը, որը միայն նրանք գիտեն։ Նա բարձրանում է վեր այնպես, ինչպես Աստծո ընդրյալը կնոջ միջոցով, հարցրեց Մեգիրան, որ լարված լսում էր նրան։ Այո, բայց այս դեպքում մարդը բարձրանում է շատ ավելի վեր, որ հնարավոր չէ ոչ մի կնոջ միջոցով։ Մեգիրան այս անգամ արդեն ակնածանքով զննեց քարայրը։ Եվ նա կնոջ կարիք չի զգում, հարցրեց։ Ոչ, քանի որ նա վաղուց արդեն սովորական մարդ չէ։ Նա հոգու և գիտակցության այլ մակարդակ ունի, նա գոյության այլ պայմաններում է, անհասկանալի մարդկանց համար։ Ինչ որ բան հիշելով, Մեգիրան քմծիծաղեց։ Լսել եմ նման տղամարդկանց մասին, ովքեր պարծեցել են, թե բացառել են կնոջը, բայց հայտնվել է նրանց բաժին կինը, և նրանք այդ կնոջ առջև շնիկների նման լծվել են անվասայլակին։ Նա դրանցից չէ։ Ռան այդ խոսքերն ասաց արկայություն չհանդուրժող տոնով։ Մեգիրան ակամա հավատաց նրան։ Նա հանճար է, հարցրեց փոքր դադարից հետո։ Հանճարեղությունը սոսկ մի փուլն է այն ճանապարհի, որն անցել սպասվում է մարդուն մինչև իր բոլոր հնարավորությունների իրացումը։ Առօրյա կյանքում մարդիկ օգտագործում են իրենց հիշողության, ուշադրության, ինտուիցիայի աննշան մասը միայն։ Բայց մարդիկ կվերափոխվեն և կկարողանան օգտվել իրենց այդ հնարավորություններից։ Նա մեկն է նրանցից, ով արդեն վերափոխվել է և գնացել այն ճանապարով, որով մի օր կգնան բոլորը։ Իսկ ինչ կլինի, եթե նա դադարի մետաղ փոխակերպել, չէ՞ որ ասացիր, նա այլ իրականության մեջ է արդեն։ Ամեն անգամ, երբ նրան հաջողվում է մետաղը ոսկու փոխարինել, նա հասնում է գիտակցական մի նոր, ավելի բարձր մակարդակի։ Նրա երազանքն է աստիճանական վերելքով հասնել բարձրագույն այնպիսի մի գիտակցության, որտեղից արդեն կարելի կլինի շփվել ոչնչացած հին քաղաքակրթությունների հետ։ Հին քաղաքակրթությունների, զարմացավ Մեգիրան։ Ռամ մոտեցավ քարայրի եզրին։ Պատմիր ինձ նրանց մասին, աղաչեց Մեգիրան։ Ռան որոնող մի հայացքով զննեց տիեզերքը։ Մեգիրան կրկնեց խնդրանքը։ Ռան մտորելով քայլեց քարայրի երկայնքով, ապա տեղավորվելով Մեգիրայի կողքին, բարակ մինիգով ակամա սկսեց բորբոքել կրակը։ Լուսինը, որ տեսնում ես ամեն օր, ասաց, չորորդն է։ Երկիրն էլի երեք լուսին է ունեցել, որոնց բոլորին կլանել է։ Բանական արարածը երկրի վրա հայտնվել է երկրորդ լուսնի ժամանակ։ Նրանք եկել էին այլ մի մոլորակից։
Նրանց հրեշտականման են կոչում և առաջացել են ոգու խտացման շնորհիվ։ Նրանք ահռելիորեն մեծ էին և ավելի շուտ ալիքային բնույթ ունեին, քան երկրային, ֆիզիկական։ Հետո տիեզերքը կառավարող ուժերը արարեցին ուրվականանմաններին, որոնք նյութական տարրի առկայության պատճառով արդեն կշիռ ունեին։ Նրանք կարող էին անցնել պատերի միջով, միասեռ էին և բազմանում էին պատվաստման միջոցով։ Ապա եղան լեմուրիացիները։ Նրանց արդեն կարելի է ամբողջովին մարդ կոչել, նրանք եղել են ամենազարգացած մարդիկ երկրագնդի վրա։ Քառադեմ էին կամ երկդեմ, երրորդ աչք ունեին ծոծրակին։ Հասակը 40 մետր էր, իսկ խոշոր էին, քանի որ լուսինը մոտ էր երկրին։ Նաև տիեզերական ճառագայթումն է այն ժամանակ եղել հզոր։ Նրանք ևս միասեռ էին և նույնպես ունեին ալիքային նուրբ հատկանիշներ։ Նրանք ծնվում էին պայծառատեսի հնարավորություններով, որոնք ներառում էին կյանքի բոլոր գաղտնի ոլորտները։ Նրանց համար չկար տարածություն, նրանց տեսողությունը սահմանափակ չէր։ Նրանց քաղաքակրթության ընդերքում առաջացան ատլանտները։ Սրանք ևս զարգացած էին, բայց զիջում էին լեմուրիացիներին։ Լեմուրիացիներն իրենց ողջ գիտելիքներն ու գաղտնիքները գրել էին ոսկյա մի սկավառակի վրա։ Ատլանտները գտան այն ու ստեղծեցին հզոր մի քաղաքակրթություն։ Ատլանտների հասակը 6 մետր էր, արտաքնապես նման էին մարդուն, ունեին 40 ատամ, նաև խռիկներ։ Նրանք ևս երրորդ աչք ունեին, որի միջոցով իրենց ներքին էներգիայի շնորհիվ կարողանում էին հայացքով իրար փոխադրել ու նաև հաղորդակցվել միմյանց հետ հեռավորության վրա։ Բոլոր կրոնները այլափոխված հիշողություններ են այդ ժամանակների մասին, երբ մարդիկ կարող էին հոգևոր էներգիա ճառագելով ազդել տիեզերքի հավասարակշռության վրա։ Ո՞ր է հիմա սկավառակը, մարդիկ գտել են այն։ Ոչ, այն թաքնված է մի վայրում, որը ոչ միայն դժվարամատչելի է, այլև պաշտպանված է ժամանակի միջոցով։ Իսկ հին ռասաները, նրանք ինչու վերացան, հարցրեց Մեգիրան, որ նայում էր Ռային համակ ուշադրություն դարձած։ Վերացան, քանի որ հպարտացան, իրենց ունեցած հնարավորություններից զարմացած, նրանք իրենց արքաներն ու աստվածներ կարծեցին, տաճարներ կառուցեցին իրենց մարմինների համար և երրորդ աչքը չքացավ, ու աստված վերացրեց նրանց երկրի վրայից։ Մեգիրային անապ տխրություն համակեց։ «Դե, մի տխրիր», ասաց Ռան։ «Նրանք մեռած չեն այնպես, ինչպես պատկերացնում ես. Աստված նրանց փոխադրել է ապրելու զուգահեռ իրականության մեջ. Դե, նրանք երբեմն հայտնվում են այստեղ և հետևում մարդկանց. Մարդիկ պարզապես նրանց չեն տեսնում. Վերջինը մարդկանցից, որ տեսել է նրանց և նրանցից գերբնական հմտություններ ունեցել, ռելիհն է եղել. Ու նրանց վախճանին էլ արժանացավ, քանի որ ինքը ևս հաջողությունից ոգևորված իրեն աստված կարծեց։ Մեգիրան որոնող մի հայացքով շուրջը նայեց, ապա հարցրեց. «Իսկ երբ պատահեց դա, երբ նրանք գնացին այլ իրականություն»։ Եղավ այնպես, որ երկրորդ լուսինը մոտեցավ երկրին ու հայտնվելով նրա ուղեցրում բախվեց ու սկսեց փոշու և քարաբեկորների տեսքով ցած թափվել։ Նրանք հեռացան ոսկե կարգերով, որոնց լույսն էր տանում։
Նրանց հեռանալուց հետո փշրված լուսինը ծածկեց երկիրը հաստ մի շերտով, իր տակ թողնելով ամեն ինչ։ Բայց նրանցից ոմանք, որ այդ ժամանակ երկրի ընդերքում էին հանքերի մեջ, չհասցրեցին հեռանալ։ Ու քանի որ այլևս թռչող նավեր չունեին, մնացին երկրի վրա։ Մինչ երրորդ լուսնի հայտնվելը, քանի որ փոխվել էր գրավիտացիան, ձևափոխվելով ու փոքրանալով, նրանք շարունակեցին գոյատևել որոշ այլ արարածների հետ։ Երբ եկավ երրորդ լուսինը, առաջացան այժմյան մարդիկ, չափերով փոքր, պակաս բանական, այն ժամանակ գրեթե վայրենի։ Երկրի վրա մնացած սակավաթիվ հսկաները կառավարեցին նրանց ու քաղաքակրթեցին։ Մեգիրան մտաբերեց, որ գրքերում նման բան կարդացել է։ Հսկաները շատ բան սովորեցրին մարդկանց, և մարդիկը զորանալով բարոյապես ու հոգեպես ստեղծեցին զարգացած մի քաղաքակրթություն, որի դեմ ոչինչ է այժմյանը։ Եվ ինչ պատահեց այն ատլանտներին, որ մնացել էին երկրի վրա, հարցրեց Մեգիրան, իսկ ինչու նրանք հիմա չկան։ Երրորդ լուսինը, որ ապրեց անհաշվելի տարիներ, ի վերջո նեղացնելով պտույտի իր պարույրը, ինքն էլ մոտեցավ երկրին։ Ու ձգվելով նրանից, ջրերը բարձրացան։ Եվ մարդիկ իրենց տիրակալ հսկաների հետ փրկություն գտան լեռների վրա ու հիմնեցին այնտեղ համաշխարային ծովային քաղաքակրթություն։ Դա հենց ինքը Ատլանտիդան է, որ եղել է ոչ թե հետագայում իբր ջրասուզված ինչ-որ տարածքի վրա, այլ բարձրում լեռների վրա։ Մեգիրան հմայված լսում էր նրան։ Հետո, երբ երրորդ լուսինը ոչնչացավ, ջրերը նորից իջան, ծովերը նահանջեցին։ Լեռնագագաթները, որ նավահանգիստ էին, բաժանվեցին միմյանցից անեզր ճահիճներով։ Օդը դարձավ ավելի նոսր։ Ջերմությունն անեացավ երկրի վրայից, և Ատլանտիդան կործանվեց։ Այն ոչ թե ջրասույս եղավ, այլ ջրերը լքեցին նրան։ Նավերը ջրատար եղան կամ ջախջախվեցին, մեքենաները լռեցին կամ պայթեցին։ Սնունդ այլևս չէր հասցվում։ Գիտությունն ու գիտնականներն անհետացան։ Հասարակության կառուցվածքը ոչնչացավ։ Ողջ մնացածներն իջան սարերից դեպի ճահճոց հարթավայրերը, ուր դեռևս բուսականություն չկար։ Մարդիկ նորից վայրենացան և ընկղմվեցին անլուսին գիշերների մեջ։ Դա տևեց հազար դար։ Եվ այդ ընթացքում տիրակալ հսկաները մի վերջին անգամ քաղաքակրթեցին մարդկանց, ստեղծելով երկրորդ Ատլանտիդան, որի մասին էլ վկայում է Պլատոնը։ Ռան դադարեց խառնել կրակը։ Երբ հայտնվեց այժմյան լուսինը, երկիրը դարձավ բևեռներում սեղմված էլիպսոիդ։ Հյուսիսի և հարավի ծովերը հոսեցին դեպի հասարակած, և նոր Ատլանտիդան կործանվեց մեկ գիշերում, մնալով ջրի տակ։ Սա հենց մեծ ջրհեղեղն է։ Այս նոր լուսնի օրոք հսկաները, որ մեծացած ձգողականության պատճառով անկարող էին քայլել ու տեղաշարժել իրենց հսկամարմինը, սեղմվելով այլանդակ տեսք ստացան։ Նրանք սկսեցին կռվել միմյանց ու մարդկանց դեմ։ Նրանք դարձան մարդակեր, և մարդիկ սկսեցին ոչնչացնել նրանց, հատկապես որ նրանց թիվը նվազել էր։ Իսկ մարդիկ էլ մնալով առանց
տիրակալ ուսուցիչների գնում են խոտոր ճանապարով ահա արդեն 100,000 տարի։ Մեգիրան երկար ժամանակ չէր կարողանում երասկոտ հայացքը ետ բերել հեռուներից։ Ինչ հրաշալի պատմություն էր, ի վերջո ասաց նա։ Ասես հեքիաթ լինի։ Հեքիաթ, արձագանքեց ռանվրթովված ու ելավ տեղից։ Մեգիրային անհասկանալի էր նրա վարքի փոփոխությունը։ Եկ իմ ետևից, ասաց ռան։ Արտարոց իրադարձության սպասումով Մեգիրան ոտքի ելավ ու հնազանդ հետևեց նրան։ Մութ մի խորոչ էր տանում դեպի քարայրի խորքը, որը Մեգիրան մինչ այդ չէր նկատել։ Նրանք անցան խորոչի միջով և բազմաճյուղ մի լաբիրինթոս բացվեց նրանց առջև։ Մեգիրան վախվորած հետևում էր Ռային և զարմացած նայում, թե ինչպես է նա ուշք չդարձնելով մյուս ուղիներին, կիսախավարի մեջ առաջանում այնպիսի հանգստությամբ, ասես անգիր գիտի ճանապարհը։ Նրանք քայլեցին բավական երկար։ Հետո ողորկ պատերով ընդարձակ մի սրահ բացվեց նրանց առջև։ Սրահում լույսի որևէ աղբյուր չկար, ու նաև լուսամուտ կամ երթիկ, բայց այն լուսավոր էր, ինչպես արև ժամանակ։ Մեգիրան տարակուսած շուրջը նայեց։ Այդ նրանք են լույս արձակում, պարզաբանեց ռան, հայացքն ուղղելով դեպի սրահի խորքը։ Մեգիրան այնտեղ սև քարից 3 սարկոֆակ տեսավ, զարդանախշված ինչ-որ պատկերներով ու գրություններով։ Մոտ գնալով Մեգիրան նայեց սարկոֆագների մեջ, որ կափարիչ չունեին։ Նա զգաց, թե շունչն ինչպես է կտրվում։ «Նայիր», ասաց ռան։ Նրանք ապրել են մեր երկրի վրա դեռ այն ժամանակներում, երբ սարեր չկային։ Նրանք մշակել են մեր հողերը, երբ ծովերն էին ողողում այս կողմերը և երբ ուրիշ աստղեր էին շողում երկնքում։ Նայիր ուշադիր և իմացիր։ Միայն նվիրյալներն են տեսել նրանց։ Սարկոֆագների մեջ պառկած էին 3 մարմին։ Նրանք խոշոր էին։ Մեկը կին էր, որ կլիներ Մեգիրայի 2 չափը։ Իսկ տղամարդկանցից խոշորը 5 մետրից ավելի էր։ Նրանք մեծ գլուխ ունեին, որ փոքրինչ նեղանում էր գագաթի մոտ։ Նեղ ծնոտ, փոքր բերան և նուրբ շուրթ էր։ Քիթը երկար էր ու սուր, աչքերն ուղիղ և խոր դրված։ Նրանց մարմնի յուրաքանչյուր գիծ փութաջանորեն վերարտադրված էր ոսկով։ Մեգիրային միաժամանակ համակել էր և հմայվածություն, և սարսափ։ Ուրեմն, նա դժվարանում էր խոսել, ուրեմն նրանք իսկապես գոյություն են ունեցել։ Ռան համբերատարորեն սպասեց, որ անցնի նրան համակած այլայլումը, ապա ասաց. Ռելիհը նրանցից է փոխարել խթանիչը։ «Օ, ռա, այս ինչ էր կան աշխարում», ասաց Մեգիրան զմայլանքով, «մինչդեռ ես ապրում էի ամենից անտեղյակ, և այդպես էլ կյանքս կանցներ, եթե չլինեիր դու, ինչ դժբախտ են մարդիկ, ռա, որ ապրում անցնում են երկրի վրայից, այդպես էլ չճանաչելով աշխարն ու կյանքը, որքան մեղք են նրանք»։ Ծիծաղելի է հիշել անգամ, որ այնտեղ, ուր ապրում էի ես, մինչ քո հայտնվելը, ձեռքից ձեռք էր անցնում մի գիրք Հերեի ու Զաուսաֆրի պատմության մասին, թե ինչպես աղջիկը հոր սիրուհու հանդեպ ունեցած ատելությունից լեզբուհի է դառնում,
Եվ մարդկանց միակ հուզումը դա էր։ Ահա պատկերացնում եմ տիեզերքի ողջ անհասկանալիությունը, և ինձ թվում է, մարդը մնաց անսահման ցածում, այնքան ներքև, որ նայում ու չեմ տեսնում նրան իր փոքրության պատճառով։ Նա ոչինչ է, նա գիտի, որ ինքը ոչինչ է։ Մարդկան զարգացմանը կաշկանդում է վստահությունը, թե ամեն ինչ գիտեն տիեզերքի մասին։ Նրանք միամտորեն կարծում են, թե կյանքի առաջացման պահից իրեն զարգացումն ընթանում է աստիճանական բարեշրջման օրենքով։ Եվ իրենք կատարյալն են պատմության մեջ։ Նրանք դեռևս ապրում են ինկվիզիցիայի օրոք, եթե առաջներում այրում էին այլախոհներին, ապա հիմա ատում են, որն ուղեկցվում է ծաղրով, և այլախոհներին հիմա պարզապես խելար են անվանում, իսկ իրենք շարունակում են մնալ խավարի մեջ։ Այդ միջոցին Մեգիրան հանկարծահաս թուլություն զգաց, ասես իր մարմինը մնացել էր առանց իրեն։ Ես ընկնում եմ ռա, հազիվ հասցրեց արտաբերել։ Ռան նրան առավ ձեռքերի վրա և դուրս բերեց սրահից։ Ինչ պատահեց ինձ, հարցրեց Մեգիրան, զգալով, թե ինչպես է քունը հաղթում իրեն։ Նրանք կլանեցին քո էներգիան, պատասխանեց Ռան, մութ խորոչով քայլելով դեպի քարայրը։ Ինչպես, չէ որ… Նրանք մեռած չեն։ Այս լսելով Մեգիրան կամեցավ ետ նայել, ասես կարող էր տեսնել ատլանտներին, բայց նա շրջվելու ուժ չուներ այլևս։ Նրանք քնած են, հարցրեց։ Նրանք իրենց էներգիան խտացնելով կարող են այդպես հավերժ մնալ։ Հանուն ինչի։ Տիեզերքը կառավարող ուժերն են նրանց պահում այդ վիճակում։ Ինչու՞։ Չարը մարդկանց մեջ շատ է հիմա, և նրանք հերթական ոչնչացման եզրին են։ Տիեզերքը կառավարող ուժերը պահում են ատլանտներին այն հույսով, որ թե պատահի մարդիկ դարձի չգան և ստիպված լինեն ոչնչացնել նրանց, ապա քնած այդ էակներից նոր ռասա ստանան։ Ռայի գրկի մեջ ցնցվելով, Մեգիրան զարմանքով ու նաև զմայլանքով դեպի իրեն եկող լաբիրինթոսի մռայլ պատերին էր նայում։ Աչքերիս դեմ բուր հիշեցնող լուսային գծեր եմ տեսնում, ասաց քնած ձայնով։ Այդպես էլ պիտի լիներ, արձագանքեց Ռան, բայց Մեգիրան չլսեց նրան։ Հասնելով քարայր, Ռան Մեգիրային պարկեցրեց մորթիների վրա։ Այդ միջոցին դանդաղ ոտնաձայներ լսվեցին, ապա քարայրի մուտքին երևաց ալեհեր մի ծերունի։ Բազմաթիվ կնճիռներ էին ակոսում նրա դեմքը, նրա շարժումները դանդաղ էին, չափված, ճշգրիտ։ Մի հանդարտ ժպիտ կար նրա դեմքին, աչքերում ծիծաղկոտ փայլ, մի տեսակ անհասցե արտահայտությամբ։ Ժպտուն այդ դեմքի ետևում մի սֆինքս էր ասես, անիմանալի ամենքին։ Տեսնելով Ռային, ծերունին նախ հեռվից ողջունեց ետ ծալված ձեռքի բաց ափով, ապա հասնելով նրան ողջագուրվեց։ Երկուսով խորացան քարայրի մեջ։ Ծերունին որոնող հայացքով աչք ածեց շուրջը և նկատելով մորթիներին ընկողմանած աղջկան, արտաբերեց բարերը դիտավորյալ երկարացներով։ Սա էլ երևի հազարերորդն է։
980-ը, ուղեց նրան ռան, հասկանալով ակնարկը, բայց մի թե թիվը կարևոր է։ Ծերունին մի մեծ թասի մեջ թափեց իր հետ բերած պսպղուն քարակտորները։ Քո համառությունը սահման չունի, թեպետ այլ բան քեզանից սպասել չէր կարելի, բայց աղջիկները փորձությունը չեն անցնում ռա, մեղք են նրանք, որ ամիսներով հետևում են քեզ, և դու ես մեղք, որ հողմաղացի թևերի պես պտտվում ես անվերջ, այդպես էլ առաջ չգնալով։ Քո փոխարեն մեկ ուրիշը վաղուց թևաթափ էր եղել։ Ես գիտեմ, Ֆերուջա, որ տեսիլքն ինձ հենց այնպես չի երևացել, ես կգտնեմ 18-ամյա այն աղջկան։ Բայց որքան կարող ես նրան փորձարկել, ասաց Ֆերուջան կարեկցանքով։ Որքան անհրաժեշտ է, դու ինքդ էիր ասում, որ գաղափարները, որոնց վրա հիմնված է ներկա քաղաքակրթությունը, թորշոմել են, ու դրանք փոխել է պետք, և որ աշխարհի կառուցվածքը կարող է փոխվել նվիրյալների մտքի զորությամբ։ Առաջարկում ես շարունակել հավատալ այլոց վերադաստիրակության հնարավորությանը, մեթե դու ամեն ինչ չես արել մարդու այս տեսակն ուղղելու համար, ռա։ Ալեքսանդրի հետ աշխարհը չափչփեցիր, ու նրա հետ նոր գոյաձև քարոզեցիր մարդկանց որպես քուրմ, բայց և հասկացար, որ մարդիկ ապականվել են զազրելի օրեն, և խոսքն ու օրինակն անզոր են այլևս նրանց դարձի բերելու համար։ Կալիգուլայի հետ ոչնչացրիր Լյումպենին, Կոկորդիլոսի կեր դարձրիր բոլոր մեղանչացներին, բայց և վերջում տխրության պարզեցիր, որ ամեն ինչ զուր էր և անիմաստ։ Արյունը, որ թափեցիր, տարապանքը, որ կրեցիր, ձգտումը, որ փայփայեցիր, քանզի հասկացար, որ մարդկային արատները քնած են անգամ նորածին երեխաների վտիտ մարմինների մեջ։ Բայց դրանք պարզագույն միջոցներ էին, Ֆերուջա, ինչպես հետո հասկացա։ Մարդուն վերափոխելու համար այլ հնարներ է պետք կիրառել, և որքան արագ, այնքան լավ։ Մարդկային անմաքրությունից երկրագունդն ինքն է տրտնջում, դու դա չես լսում։ Ու երբեմն ջղաձգումից արագացնում է ընթացքը, և ջրերը գրոհում են ափերը։ Իսկ եթե այն նորեն պտտվի խնդացած ու ծովերը ելնեն սարերի վրա, ոչ ոք ողջ չի մնա, անգամ նրանք, ում պահապանն ես դու, ու ես այլ ուղի չեմ տեսնում որոնումներս շարունակելուց բացի։ Տեսիլն ինձ հենց այնպես չի երևացել, Ֆերուջա, և ես կգտնեմ 18-ամյա այն աղջկան, ով կանցնի փորձությունները, կոգեշնորոքվի երկրի գաղտնի տարածքներում, և նույն ուղին անցած տղամարդուց աշխարհ կբերի նոր մեսիային։ Ֆերուջան լուր խորհում էր։ Նրա խոսքից մարդը կվերապոխվի, առաջագործական ավյունը կտրվի նրանց, նրանց հոգին կընդլայնվի տիեզերքի ողջ չափով, մարդը նորից կդառնա մարդ աստված, և կյանքից կարտաքսվեն բոլոր արատները, որ հատուկ են ցածր տեսակներին։ Մարդը կդառնա աննկուն ու հրեղեն, ում նաև տարերքը կլինի ենթակա։ Նրանք կիմանան ամբոխին կառավարելու գաղտնիքը, կսովորեն փոխել մարդու նյարդի հոսանքի ուղությունը, կիմանան լույսի գաղտնիքը, հակաթույնի ձևը, մետաղը ոսկի դարձնելու հնարը, կվարժվեն տիեզերական հաղորդակցությանը, կբացեն գրավիտացիայի օրենքը, կիմանան ինչ է տիեզերագնացությունը, կսովորեն փրկիչ կոլոիդների գաղտնիքը,
Եվ հանրության զարգացման օրենքները։ Կիմանան գանգեսի տակ կառուցված գախտնի տաճարի տեղը։ Ես ահա նրա ապագա ծնողներին եմ որոնում մի քանի միլիարդ մարդկանց միջից։ Նա որ ծնվելու է, կունենա արդեն կապ նրանց հետ, որ այնտեղ են։ Նրանցից կիմանա ամենը, որ անհրաժեշտ է վերափոխման համար, և ասեմ քեզ, Ֆերուջա, նրա ապագա հորը ես գտել եմ։ Իսկապես, հարցրեց Ֆերուջան լսածից փշաքաղված, և ո՞ւր է նա հիմա։ Մեկուսացված է։ Իվգահում, պարզաբանեց Ռան, ընդգծված ինքնագոհությամբ, որտեղից հայտնաբերեցիր նրան։ Ֆերուջան ելավ տեղից։ Յահիայից։ Ֆերուջան ափով բռնեց ծնոտը, մտածեց մի փոքր և ասաց. Երևի թե այդպես էլ պիտի լիներ, ինչպես չէի մտածել։ Նրանք թե հներից են, թե բնորանն են դեռ պահում։ Ինքս էլ էի այդպես կարծում, և այլոց թողած որոնումներս նրանց երկրում էի անում, և կտա։ Դա արդեն փոխում է իրերի վիճակը։ Ֆերուջան մտածկոտ քայլում էր քարայրում։ Դա արդեն ինչ-որ բան նշանակում է։ Ուրեմն նավերը մոտենում են։ Նա գնաց ու կանգնեց Մեգիրայի գլխավերևում։ Այս հրաշք Արարածին որտեղից է սպեղել։ Որպիսի ներդաշնակություն, ասես մարդածին չէ ամենևին։ Մի թաքուն հույս ունեմ, թե նա կանցնի փորձությունները, ասաց Ռան։ Նա եղել է մտքերի հովտում։ Ռան գլխով արեց։ Եվ Ֆերուջան Ռայի աչքերի մեջ փայլ տեսավ։ Միթե ո չարք։ Այո, Ֆերուջա, նա հովտից իր հետ դուրս բերեց հենց այն միտքը, ինչը չէր արել աղջիկներից և ոչ մեկը։ Ֆերուջան կարկամել էր անապ հուզմունքից։ Քիչ անց, երբ անցավ նրան համակած զեղումը, ասաց ինքն իրեն. Միթե իսկապես ճիշտ էր սոպեն։ Եվ ապա մոտ գնաց Ռային։ Ինքս էլ մի ուրախնորություն ունեմ քեզ համար, Ռա, թեև այս պահին միայն հասկացա իմաստը։ Ռան անհամբեր նայեց նրան։ Ինձ ցույց տրվեց ոսկե սկավառակը։ Իսկապես, հիմա էլ Ռային անչափ հուզմունք համակեց, ինչ էր գրված այնտեղ, դու կարողացար որևէ բան կարդալ։ Ոչ, այն ինձ երևաց հեռվից, որքան էլ ջանացի, մոտ տարածությունից տեսնել այն չհաջողվեց։ Ափսոս, Ռան ափերը միմյանց զարկեց։ Բայց ես հասա դրան, Ռա, ամբողջ 30 տարի ես մաքարում եմ, և ահա սկավառակը երևաց ինձ, ես չկարդացի այն, բայց ինձ հաջողվեց պատրել ժամանակի շղարշը, որ բաժանում է մեզ սկավառակից։ Դա ոչ մեկին չի հաջողվել։ Դու պիտի հաճախակիացնես փորձարկումները, ասաց Ռան խիստ գործնական մարդու հայացք դեմքին։ Դա արդեն ավելորդ է, հանգիստ պատասխանեց Ֆերուջան։ Ես հասա առավելագույնին։ Սկավառակը կարդալ ինձ չի վիճակվի։ Ռան տխրեց։ Ինձ ևս վհատություն համակեց, երբ չհաջողվեց ընթերցել այն։ Բայց ահա, երբ հայտնեցիր քո հաջողության մասին, ինձ պարզ դարձավ ելքը, որ գծել են նրանք։ Գաղտնիքը կկարդա նոր Մեսսիան, ում ծնողների որոնում պատրաստումով դու զբաղված ես այսօր։
Da anele, nera hamar diurin călini, cani vor ies arten patrele mjamanaki șeharșă. Ies voche mici nord călinem nera hamar, una imanalov scavaraki gahtiknere, gergrivera nahapai manner căstehții, germartu ihait galu hamar. Ferugiai hoscherit scăzbum, șogun pail ierevați raidem chin, Baiți da ierkaș ceteveți, evran năcatelioren mrailveți, vercin mit călăselov. Noriți? Arțrețna, avelișut incniren cam ferugein, baiți inciehav, ierp ajacțețing nam regnerin. Cehav ain, inci nahoroșeleing, canivoș în nam regnerinirenți, Հաղորդված 4 գաղափարներից ընկալեցին պարզագույնը, ռազմական նոր համակարգը, և հետո այն ժամանակ մենք բավարար համար չգտնվեցինք, իսկ նամրեկներն անհամբեր էին։ Ինչ իմաստ ուներ, որ նրանք իրենք պատերազմ հայտարարեին մնացյալ մարդկությանը։ Մենք նրանց մենակ թողեցինք։ Բայց բոլոր ժամանակներում նվիրյալները իմանալով շատ քիչ բան են ասում մարդկանց։ Նամրեգներին ասված էր տարածք բացել երկրի վրա մարդու նոր ռասայի համար, որ կգա ընդերքից, որ կլինեն հզոր աստվածների պես։ Իսկ ինչ արեցին նրանք։ Մարդու թաքնված էներգիայի բացահայտման գաղտնիքը մեզանից իմանալով փորձեցին վերափոխել իրենց և իրենք դառնալ տիրակալ։ Նրանք երկյուղ ունեին, որ եթե չվերափոխվեն, եթե չհզորանան հոգեպես, եթե չունենան նմանություն իրական տիրակալներին, ապա կդառնան ստրուկ, կդառնան աղբ։ Երբ տիրակալները դուրս գան ընդերքից, ու թերելիհը գաղտնի կրոնի մեծ քուրմը, թե նա, ով Հենրիխ առաջինի նոր մարմնավորումն էր, գնացին անհստակ ճանապարով։ Ռան մտահոգ ետ և առաջ էր քայլում քարայրի երկայնքով։ Վարդի ու խաչի եղբայրության պատգամախոսներն էին դեռ մտահոգված, որ մարդկությունը գնում է դեպի կործանում, էլ ետ գնանք։ Դեռ զրադաշտնել էր նրանց համարում սոսկ մարդանմաններ։ Դու համարում ես, թե մարդում վերափոխել հնարավոր է, իսկ ես դրան այնքան էլ հավատ չեմ ընծայում։ Ես հավատում եմ միայն իմ վերափոխմանը։ Մարդկային այս ցեղը մոտենում է իր վախճանին, ողջ կմնան ժողովուրդներից քչերը, նրանցից էլ ընդրյալ անհատները միայն։ Միթե աշխարը նորից խառնելն է ելքը, ես Ֆերուջա։ Այդ միջոցին Մեգիրան արթնացավ, ու անծանոթ տղամարդ տեսնելով արագ շարժումներով նստեց տեղում։ Գլուխ 7-րդ Հենման կետ։ Ինչու էր ալքիմիկոսն այնպես հետաքրքրությամբ նայում ինձ, հարցրեց Մեգիրան, ջանալով ետ չմնալ ռայից։ Նրան զարմացրել էր մտքերի հովտում քոնախնդրած մագաղաթը։ Իսկապես, բայց ես դա արել եմ պատահաբար, քանի որ դժվարանում էի ընտրություն կատարել։ Պատահաբար ոչինչ չի լինում, ասաց նրան Ռան։ Մեգիրան մտքում կրկնեց մագաղաթին եղած գրությունը, բայց այն իրեն ամենևին խորհրդավոր չթվաց։ Դա հետո պարզ կլինի քեզ, պարզաբանեց Ռան, որ կարդացել էր նրա մտքերը։ Մտորելով Մեգիրան քայլեց առժամանակ։ Քանի տարեկան է նա, հարցրեց հանկարծ։ Նա տարիք չունի, թեպետ ինքնասում է 30։
Ինչու է նա ապրում այդպես մեկուսացված? Ռան սպասեց, որպեսի Մեգիրան հասնի իրեն. Նա ինքն իր փախուստը սիրում է պատճառաբանել այսպես. Եթե դու դժբախտություն ես ունեցել արժանանալ թագավորների ուշադրությանը, ապա նրանք անվերջ կհարցնեն քեզ. Դե վարպետ, երբ ցույց կտաս մեզ արժեքավոր որևէ բան։ Իրենց անհամբերությունից քեզ շարլատան կկոչեն և կպատճառեն քեզ բոլոր հնարավոր անհարմարությունները։ Ու թե քեզ չհաջողվի հասնել բարեհաջող ավարտի, քո վրա կզգաս նրանց ատելության ողջ ուժը։ Իսկ եթե ընդհակառակը դու հաջողություն ունենաս, ապա նրանք կպահեն քեզ հավերժ գերության մեջ, նպատակ ունենալով հարկադրել քեզ աշխատել իրենց համար ողջ կյանքդ։ Նա ապրել է պալատներում։ Մեգիրայի զարմանքին չափ չկար, նա որ ծվեններով է մարմինը ծածկում։ Թագավորները պատրաստ են իրենց երկրի կեսը տալ նրան իրենց մոտ ունենալու համար, եթե իմանան, թե որտեղ է նա թաքնվում, կգողանան անհապաղ։ Ինչու՞։ Մարդու իշխանությունը թե բնության, թե ինքն իր վրա կարող է դառնալ անսահման, և թե անմահությունը, թե բնության ուժերի կառավարումը կարող են լինել իր իշխանության ներքո, և այն ամեն ինչ կատարվում է տիեզերքում, հնարավոր է հայտնի դառնա իրեն։ Իսկ ալքիմիկոսը, ինչպես կոչեցիր նրան, այն քչերից է, ով կարող է բացել դա անելու գաղտնիքը, և այն թագավորը, ով խորհրդական կունենա նրան, կտիրի աշխարին։ Մեգիրան նայեց Ռայի աչքերի մեջ։ «Չես հավատում?» հարցրեց Ռան։ «Վերջին անգամ այդպես եղավ Նամրեգիայում»։ Բայց քանի որ նրա ոչ բոլոր խորհուրդներն էին կիրառվում, թագավորն այդ տանուլ տվեց և ինքնասպան եղավ, իսկ նա էլ եկավ այստեղ։ Միթե կարելի է փախչել պալատներից, չէ՞ որ ուրիշները երազում են հայտնվել այնտեղ։ Կարելի է, պատահում է երբեմն, որ անուն, հայրենիք, ընտանիք, երազանքներ, սխալներ, փառասիրություն մոխրանում են և այդ մոխրից հառնում է մի նոր անհատականություն, նա հենց այդպիսին է։ Ինչու է նա գաղտնի պահում իր իմացածը։ Մետաղի փոխակերպման ընթացքում սոսկալի մեծ էներգիա է անջատվում, որը կարող է աղետ բերել երկրին, եթե հայտնվի վատ կամ անփորձ մարդկանց ձեռքում։ Ուրեմն նա հզոր է։ Այդ դեպքում ինչու չի ցուցադրում իր հզորությունը։ Այդպիսի մարդիկ իմաստ չեն տեսնում իրենց հզորությունը ցուցադրելու մեջ։ Հարկադրված լինելով միայնության, այդպիսի մարդիկ առնչվում են միայն իրենց հավասարների հետ։ Եթե նրանք համախմբվում են, ապա միայն հանգամանքների դրդմամբ։ Եվ ինչից են խոսում նրանք միմյանց հետ։ Նրանց լսելը ձանձրալի է հասարակ մարդկանց համար, քանի որ անհասկանալի է։ Դու նրան հավասար ես։ Ես նրա աշակերտն եմ։ Մի թեքլանջ պատահեց նրանց, Մեգիրան, որ դժվարանում էր քայլել, ետ ընկավ։ Իսկ Ռան ելնում էր լանջնի վեր այնպես հանգիստ, ասես հարթ ճանապարհ էր ոտքերի տակ։ Մեկ էլ երկիրը հանկարծ սկսեց պտտվել հետզհետե ահագնացող արագությամբ։ Մեգիրան որպեսի չտապալվեր, իջավ ծնկների վրա ու ձեռքերով հենվեց գետնին։ Բայց դա բավարար չէր, և նա պտույտից ուր որ է կշրջվեր կողքի ու կգալարվեր լանջնի վեր։ Մեգիրան պարկեց գետնին, սոսկումից դեմքը հպեց հողին ու ձեռքերը տարածեց որպես հենարան։ Այլևս գալարվելու վտանգ չկար, և նա փնտրեց Ռային ու ապշեց տեսածից։ Ռան ողջ հասակով բլրի գագաթին կանգնած, ձեռքերը կարկառել էր վեր ու պտտվում էր երկրի հետ համընթաց։
ասես ահռելիորեն մեծ պտույտն իր վրա չեր ազդում։ Մեգիրան նկատեց, որ ամպերը երկրի հետ չեն պտտում, կարծես մեխված լինեին աստղերին։ Ներքին մի ձայն նրան հանկարծ հուշեց, որ դա հենց ռան է երկիրը պտտում, ու այդ միջոցին նրան թվաց, թե ռան վեց ձեռք ուներ երկուսի փոխարեն։ Երբ երկիրը դադարեց պտտվել, Մեգիրան դեռևս զգուշանալով դանդաղ ոտքի ելավ ու օրորվելով առաջ գնաց։ Ռան արձանացել էր։ Ձեռքերը, բայց արդեն երկու, վեր պարզած։ Խապկանք տեսիլ էր, մտածեց Մեգիրան։ Հասնելով ռային, Մեգիրան տեսավ, որ նա ամենևին բլրի գագաթին չի գտնվում, և այդտեղից սկսվում է ընդարձակ մի հարթավայր։ Հեռվում երևում էր ծանոթ սարը, ուշադիր նայելով Մեգիրան հանկարծ պարզեց, որ այն ոչ թե լեռ, այլ բուրգ լինի ասես։ Բուրգից հուր էր ելնում։ Նրանք առաջացան ծնկահաս խոտերի միջով։ Մեկ էլ նուրց ռան կանգ առավ այնպես կտրուկ, ասես թե նրա առջև դժվարանցանելի մի պատնեշ լիներ։ Եվ իսկապես ռան մի ոտքը լայն քայլով առաջ դրեց այնպիսի զգուշությամբ, ասես անտեսանելի մի խուր ջրափոս էր հաղթարում, և առաջացավ մի տեսակ դանդաղ, կարծես դիմացից ետ էին հրում նրան։ Հետո նա ուշադրությամբ նայեց Մեգիրային։ Աղջիկը նրա հայացքից կռահեց, որ անբացատրելի մի իրականության մեջ է ակամա հայտնվել, և ջանաց իրեն դրամադրել սպասվող անիմանալի փորձությանը։ Եվ զգուշորեն քայլեց դեպի ռան։ Ու երբ հասավ ճիշտ այն նույն տեղին, ուր ռան տարօրինակ էր իրեն պահել, հանկարծ կրծքին դիմադրություն զգաց, կարծես թե առջևում եթերը խտացել ու կաշկանդում էր նրան։ «Ինչ է սա»՝ ահաբեկված ու զարմացած հարցրեց Մեգիրան ետ ցատկելով։ Ռան, որ հանդիսատեսի հետաքրքրությամբ հետևում էր նրա շարժումներին, պարզաբանեց. «Դու հաղթահարում ես համաշխարային հակադրության գիծը»։ Այդ բառերը Մեգիրային ոչինչ չասացին, բայց և դրանք լսելով նրան էլ ավելի մեծ ահաբեկում և զարմանք տիրեց, իսկ ռան հարկ չհամարեց ավելին ասել ու բավարարվեց քաջալերելով. «Մի երկյուղիր, փորձիր, և քեզ կհաջողվի»։ Մեգիրան ոտքերով ամուր հենվելով գետնին թեքվեց առաջ, ասես հզոր մի քամի էր իրեն դիմակայում, և դանդաղ ու մանր քայլերով ջանաց գնալ դեպի ռան։ Ռան նրանից թաքցնելով իր անհանգստությունը, համակ ուշադրությամբ հետևում էր Մեգիրայի շարժումներին։ «Անտեսանելի մի ուժ կաշկանդում է ինձ, ռա»,  տրտնջաց Մեգիրան և ձեռքը պարզեց դեպի նա։ Ռան արձանիպես քարացած նայում էր աղջկան, Մեգիրան հասկացավ, որ նա իրեն օգնելու իրավունք չունի։ Երբ նա ի վերջո հաղթահարեց արգելքը, ռան ծնկի եկավ, ձեռքերը կարկառեց վեր ու անձայն աղոտ կմրմնջաց։ Շունչը տեղը բերելով, Մեգիրան հանկարծ հայտնաբերեց, որ տարօրինակ ու անբացատրելի զգացումներ են իրեն համակում, որ միտքը սկսում է գործել շատ ավելի դանդաղ, քան մինչ այդ էր, կարծես սառեցրած լինեին ուղեղը միանգամից։ Նա նաև մարմնական թեթևություն զգաց, ու փորձարկելու համար այդ զգացողությունը ցատկեց վեր մի փոքր։ Ապշեց, տեսնելով, որ ինքը թրջկոտում է ռետինե գնդակի նման։ Նա ետ նայեց եկած ճանապարով և ոլորում մի գիծ տեսավ, որ հարթավայրը բաժանում էր երկու մասի։ Այդ գիծը մինչ այդ նրան չէր երևացել։ «Սա»՝ նա մոռացավ նուրծ ռայի ասածը,
Այո, հաստատեց Ռան, որ դժվարանում էր զսպել բերկրանքը, այն ինչ տեսնում ես հիմա, համաշխարային հակադրության գիծն է, որը երկրի սովորական հատվածը բաժանում է հիմա մեզանից. Մեգիրան նայեց շուրջը և զարմանքով նկատեց, որ այլ գույներ են երևում իրեն. Խոտի կանաչը այլ է, ավազի դեղնությունը, կակաչի կարմրությունը նույնպես. Բոլոր գույների մեջ առկայծում էր արծաթի երանգը. «Սա արտասովոր վայր է», հարցրեց. Ռան կմծիծաղեց. «Մեղմ ասացիր, արտասովոր. Սա երկրի գլուխն է, իսկ այն լեռները երկրի ուղեղի ծալքերն են, սա մի վայր է, ուր որոշվում է ինչպես մարդկանց, նույնպես էլ ազգերի և երկրի ճակատագիրը. Բավական է որևէ ազգից ներկայացուցիչներ հայտնվեն այստեղ, ու նրանց վերադարձից հետո նրանց ձեռք բերած նոր հատկությունների շնորհիվ ազգն այդ ապրում է մեծ վերելք. Մարդկանց համար մինչ այսօր անհասկանալի է չսպասված այդ վերելքների պատճառը, քանի որ նրանք չգիտեն համաշխարային հակադրության գծի մասին. Իսկ ի՞նչ է կատարվում այստեղ հայտնված մարդու հետ։ Ինչպես ասեմ, որ պարզ լինի քեզ, Ռան մտորեց ասելիքի վրա. Մեզանից յուրաքանչյուրը ունի հոգի և ոգի, որ միացված են մեր գլխավոր հայրենիքին, այն իրականությանը, և մեզանից յուրաքանչյուրը ունի միանման հնարավորություն օգտվելու հավերժական գիտելիքներից, ունի, բայց չգիտի այդ մասին, և կամ որոնումների մեջ չէ բոլորովին. Իսկ այստեղ մի հատուկ դաշտ է գործում, որը խթանում է մարդու ուղեղի, նրա կողմից չօգտագործվող հատվածը, և մարդն առնչություն է սկսում ունենալ այն իրականության աշխարհի գերհզոր ուժերի հետ։ «Շատերն են եղել այստեղ», հարցրեց Մեգիրան։ «Քչերը, բայց դա բավական է եղել աշխարհը քանի անգամ վերափոխելու համար, վերջինն այստեղ եղել են նամրեգները»։ Մեգիրան գլուխը տարուբերեց կարևոր խնդրի պատասխան ստացած մարդու նման։ «Կարող ես ենթադրել, թե ովքեր են առաջինը եղել այստեղ», հարցրեց Ռան։ Մեգիրան հետաքրքրությամբ նայեց նրան։ «Յահերը»։ «Միթե»։ «Այո, բայց դա շատ վաղուց էր»։ «Բայց նրանց այսօրվա վիճակը»։ «Նրանք պարզապես մոռացել են, որ եղել են այստեղ, ու եթե մտաբերեն հանկարծ և մոռացված իրենց հիշողությունից դուրս բերեն այստեղից տարվածը»։ «Բայց նրանք քաղաքակերտ չեն ամենևին, և նրանց ներկան այսպես վայրենի մի շրջան լինի»։ «Ինչ որ տեղ դա լավ է»։ «Ներկա քաղաքակրթության իմաստը նյութական բարեկեցության ապահովումն է»։ Քանի որ յահերը պատմության լուսանցքում են եղել, ներկա քաղաքակրթության էությունը չի թափանցել նրանց արյան մեջ։ «Ճիշտ է, նրանք մի քիչ բիրտ են դարձել, բայց դեռ հույս կա նրանցից ստանալ հին, մոռացված քաղաքակրթությունը, որի իմաստը հոգևոր զարգացում ապահովելն էր»։ «Յահերը պիտի կարողանան հիշել, թե ինչպիսին են եղել շատ հնում»։ «Իսկ ինչպիսին են եղել»։ «Օտարները նրանց երկիրը կոչում էին աստվածային օրենքների երկիր»։ «Նրանք առնչվել են ատլանտների հետ»։ «Հապա նրանց էպոսը»։ Աղմուկի ձայն հասավ նրանց, շատ հեռվում, ուր սահուն սապատներով սարեր էին, սև ձյուն էր գալիս ու կայծակի հետ քարեդարյան կացիններ էին ընկնում ցած։ Մեգիրան ակնապիշնայում էր արտառոց այդ երևույթին։ «Այստեղ ժամանակ չկա», ասաց Ռան, կռահելով նրա մտորումների ուղղությունը։ «Իսկ ի՞նչ է գտնվում սարերի թիկունքում»։ Հարցրեց Մեգիրան, որ ձեռքը ճակատին էր դրել տեսողությունն ավելի սուր դարձնելու համար։
Խորհրդավորություն եմ զգում մի անբացատրելի։ Նուրցրան հիացմունքով նայեց նրան և ասաց. Այնտեղ համաշխարային հենման կետն է, որ կենտրոնն է այս տարածքի, նա, ով գնա այնտեղ և հաջողությամբ ետ դառնա, հազար տարով կփոխի կյանքը երկրի վրա։ Գնանք այնտեղ, առաջարկեց Մեգիրան պատրաստակամ։ Կինն այնտեղ հասնել չի կարող։ Մեգիրայի դեմքին տրտմություն իջավ։ Այդ դեպքում գուցե ինքդ, չէ՞ որ մենք եկել հասել ենք այստեղ։ Ոչ, Մեգիրա, ես չէ, որ պիտի գնամ այնտեղ, առարկեց Ռան։ Իմ խնդիրն այլ է։ Մեգիրան հմայվածի պես եկ և առաջ էր քայլում, հայացքը խոտերին դարձրած, նա ինչ-որ բան էր որոնում։ Բայց տես, Ռա, այստեղ դեպի սարերը տանող թարմ մի ոտնահետք կա, մեն միայնակ մի մարդու, կանչեց նա հանկարծ, տես, խոտերը տրորված են և ոչ շատ վաղուց։ Մեգիրան Ռայի արձագանքից հասկացավ, որ իր ասածն ամենևին նորություն չէր նրա համար։ Տես, տես, Ռա, այստեղ ետ դարձի ոտնահետք էլ կա, նա բարեհաջող ետ է դարձել։ Մեգիրան ծնկի եկավ և ափով քնքշորեն շոյում էր տրորված խոտերը։ Եվ ինչ է սպասվում, Ռա, մի նոր ազգի մեծ վերելք, և ո՞ր ազգն է դա։ Ռան դեմքի մի արտահայտություն ունեցավ, որից կարելի էր ենթադրել, որ նա չէր ցանկանա լսել այդ հարցը։ Բայց Մեգիրան հանգիստ չէր տալիս նրան։ Դե ասա, Ռա, մի նոր ազգի վերելք է սպասվում, հարցրեց նորից։ Այնտեղից վերադարձող նայևս որևէ ազգի չի պատկանում։ Մեգիրային անհասկանալի էր նրա պատասխանը, այնտեղից վերջերս վերադարձող է եղել ու հիմա նա մարդկանց մեջ է, ուրեմն ճակատագրական դեպքեր են սպասվում երկրի վրա, այդպես չէ։ Ճակատագրական դեպքերի համար միայն նրա վերադարձն այս անգամ բավարար չէ, հառաչանքով ասաց Ռան, նայելով Մեգիրայի աչքերի մեջ։ Նրա խոսքից Մեգիրան դարձավ մտախոհ, զննող հայացքով նայեց շուրջը ու հարցրեց. Բայց ես, Ռա, ես ինչու եմ այստեղ, հանուն ո՞ր նպատակի։ Գլուխ վերջին։ Միշեն երևաց նրանց ճանապարհին, փայտյա մեկ և երկու հարկանի տներով։ Հազիվ էին նրանք երևացել կրպակներով եզերված հողածած հրապարակում, մեկ էլ սոսկալի աղմուկ բարձրացավ ու մարդիկ բղավոցով փախան դեպի տները։ Չալմաներով, մերկացրած սրերով երեք հեծյալ հայտնվեցին հրապարակում, որ շենք ուժած մի մեծ ջոկատի կազմից էին։ Վրա հասնելով, դրանք խոխողեցին փախուստի ուշացած փորձ անող մի քանի մարդու։ Ռան անշարժ կանգնած հրապարակի կենտրոնում անվրդով հետևում էր այս ամենին։ Հեծյալները մոտեցան ու ահարկու հայացքով նայեցին նրան։ Մեգիրան երկյուղից կուչ եկավ նրա թիկունքում։ «Դու ինչու՞ չփախար», հարցրեց նրանցից մեկը սեղմելով սրի բռնակը։ «Ոչ ոք մահից չի փախել», հանգիստ պատասխանեց Ռան։ «Եթե մահը որոշել է տանել ինձ հիմա, ապա դուք ինձ փրկել չեք կարող»։ Հեծյալներից նա, ով հարց էր տվել, ընդհուպ մոտեցավ Ռային։ «Դու իսկապես չես վախենում մեզանից», հարցրեց բարձրից։ «Փորձիր և կհամոզվես»։ Հեծյալը շրջվեց ու զարմանքախառն հայացքով նայեց ընկերներին։ Հետո նորից դարձավ Ռային և սուրը սեղմեց նրա պարանոցին։ «Բայց ես այս պահին
կարող եմ կտրել քո գլուխը։ Եթե որոշված է, ուրեմն դու ինձ լավություն արած կլինես, պատասխանեց Ռան։ Լավություն? Հեծյալը քար կտրեց զարմանքից։ Այո, անխրով ասաց Ռան։ Այդ կերպ դու կօգնես ինձ, որ հոգիս ազատվի մարմին կոչվող բեռից։ Ես քարշ եմ տալիս ինձ հետ ահա արդեն 2222 տարի։ Չէ, սա գիժ է, արձագանքեց հեծյալը գլուխը տարուբերելով, ապա սուրը ետ քաշեց։ Այդ քո աղջնակն էլ է խև քեզ նման։ Խև? Ռան քմծիծաղեց։ Նա քո տոհմի չափ խելք ունի։ Կինը? Հեծյալն անզուսպ փռհրաց, ընկերները միացան նրան։ Կինը խելք ունենա? Չէ, դու անբուժելի ես, աղջիկն էլ երևի քո նման։ Զինվորները հռհռալով հեռացան։ Ինչպես եղավ, որ չվախեցար, հարցրեց Մեգիրան, որ կարկամել էր այս ողջ ընթացքում։ Ռան պատասխանեց նրան դեմքի թույլ ժպիտով։ Ինքդ էլ կարող ես դառնալ անվախ, եթե սովորես մոռանալ քո եսը։ Մոռանալ իմ եսը, կրկնեց Մեգիրան զարմացած, մոռանամ ինքս ինձ, բայց ինչպես կարող է դա լինել։ Ռան չհասցրեց պատասխանել նրան, քանի որ այդ միջոցին բակում մի տղամարդ հայտնվեց, նա անզեն էր, երկար մազերով։ Ռան ետ-ետ գնաց դեպի մոտակա երկհարկ տունը և մտավ պատշգամբ տանող աստիճանների տակ։ «Թաքնվիր իմ թիկունքում», կարգադրեց Մեգիրային։ Աղջիկը, որ տեսել էր նրա անվեհերությունը սպառազեն ավազակների դեմ հանդիպման, չհասկացավ նրա ուզումի պատճառը, բայց և այնպես հետևեց կարգադրությանը։ Միթե դու նրանից երկյուղում ես, շշնջաց, անկարող լինելով զսպել զարմանքը։ Դե ոչ, հանգիստ պատասխանեց Ռան, ես նրան լավ գիտեմ, նա իր ուլն է, անուղելի մի կնամոլ։ Ունկերդ կլցնի էժանը քաղցր խոսքերով, ու մատերդ կլպստի պաչպչոցներով, որ զզվելի է։ Նայրուլն ինչ-որ երկ դնդնացնելով եկավ դեպի Ռան ու անցավ նրա մոտով։ Մեգիրան արդեն տեսնում էր նրա թիկունքը, մեկ էլ Նայրուլը, ասես ինչ-որ բան մոռացած, ետ դարձավ։ Ռայի թիկունքն այլևս վահան չէր Մեգիրայի համար, քանի որ Նայրուլը մոտենում էր կողքից։ Մեգիրան պարզ տեսավ, որ նա մի պահ նայեց իրենց կողմը, սակայն որքան էլ տարօրինակ էր, անհասցե մի հայացքով, ասես ինքը և Ռան այդտեղ չէին։ Նայրուլը երգի շարունակությունը դնդնացնելով կրկին անցավ իրենց առջևով, ապա աստիճաններով ելավ երկրորդ հարկ։ Այդ ինչպես եղավ, որ նա չտեսավ մեզ, հարցրեց Մեգիրան։ Մենք գոյություն չունեինք նրա համար։ Մեգիրան այլայլված մի հայացքով նայեց Ռային։ Այո, հաստատող տոնով ասաց Ռան, նա մեզ չէր տեսնում, քանի որ մենք գոյություն չունեինք նրա համար։ Միթե դա հնարավոր է, արտաբերեց Մեգիրան, իմանալով, որ լսելու է չկա ոչինչ անհնար տիեզերքում։ Չկա ոչինչ անհնար տիեզերքում, հանգիստ ասաց Ռան, երբ տագնապը փորձում է բռնել սիրտդ, կարող ես դիմել տիեզերքը կառավարող ուժերին և ասել, ես գիտեմ, որ այս իրականությունից, որում հիմա գտնվում եմ ես, վեր մի այլ իրականություն էլ կա, տարեք ինձ, խնդրում եմ այդ իրականություն։ Եվ, արտաբերեց Մեգիրան անհամբեր,
Եվ դիմելուց հետո հայտնվում ես մի այլ իրականության մեջ, որն իսկապես շատ ավելի վեր է գտնվում։ Հայտնվելով այդ ավելի վեր իրականության մեջ, դու ցած իրականության մեջ դառնում ես անտեսանելի։ Դու կարող ես վտանգից ապահովագրել ոչ միայն քեզ, այնպես էլ քեզ հետ միասին ցած իրականության մեջ գտնվողներին։ Մեգիրան պլշած նայում էր նրա դեմքին։ Դա արվում է այսպես։ Մոռանում ես ցած իրականությունը, որում գտնվում է մարմինդ։ Այնպես ասես այն գոյություն չունի, և ասես մնացյալ աշխարհի համար դու այստեղ չես փողոցում։ Ու եթե փողոցում չես, ուրեմն և ոչ մեկը քեզ տեսնել չի կարող, հետևաբար և ոչ մեկի մտքով չի անցնի քեզ անհանգստացնել, ահա թե ինչու Նայրուլը չէր տեսնում մեզ։ Մեգիրան չհասցրեց նույնիսկ փորձել հասկանալ լսածը, քանի որ այդ միջոցին աստիճաններից իջան երկու տղամարդ, գինովությունից թեթևակի օրորվելով։ Երբ մոտեցան իրենց, տղամարդկանցից մեկն ասաց. «Տեսար, Նայրուլը էլի գնաց աղջիկների մոտ»։ «Դու ներսի սենյակում էիր»՝ հարցրեց մյուսը։ «Այո»։ «Աղջիկներն ինչպես ընդունեցին նրան»։ «Աղջիկները»՝ պատասխանի տոնն ավելի քան քամահրական էր։ «Իսկ ինչպես կարող են նրանք ընդունել, նրանք միշտ էլ խուտուտ են գալիս քաղցր խոսքերից»։ Տղամարդիկ անցան նրանց կողքով ու հեռացան։ Լռություն տիրեց։ Եվ այդ լռության մեջ Մեգիրան և Ռան համար ու անշարժ կանգնած էին պատշգամբի տակ։ Մեգիրան ջանում էր հասկանալ, թե ինչ է կատարվում իր հետ։ Իսկ Ռային հետաքրքիր էր լսել նրա հոգում կատարվող փոփոխությունների ձայնը։ Հետո Մեգիրան թիկունքից դանդաղ հպվեց Ռային, իբր թե անզգուշաբար։ Բայց Ռան հասկացավ ամեն ինչ։ Սակայն հպումն ակնթարթ անգամ չտևեց։ Մեգիրան ափերը հեռացրեց այնպես փութով, ասես օձ խայթեց իրեն, ապա արագ շարժումներով հայտնվեց Ռայի հայացքի առջև ու նայելով նրա աչքերի մեջ ասաց զարմանքով. «Դու սառն ես, լուսաբացի ավազաթմբերի նման»։ Ռան թույլ ժպտաց։ «Դու սառն ես, լուսաբացի ավազաթմբերի նման»՝ կրկնեց Մեգիրան և կարդալով Ռայի փայլփլող աչքերի մեջ ծովացած միտքը խոստովանեց գլխահակ։ «Այո, Ռա, դու աղթեցիր»։ «Ես սիրահարվեցի քեզ, ես ուզում եմ»։ Ռան մատներով փակեց նրա բերանը։ Եվ Մեգիրան հասկացավ, որ ամենևին հաղթելը չի եղել նրա նպատակը։ Դա էլ ավելի փոթորկեց նրան համակացուի զերը և առաջանալով փարվեց նրան։ «Ոչինչ մի ասա»՝ դիմեց նրան Ռան։ «Մի ասա ոչինչ, քանի որ ես հույզեր չունեմ»։ Մեգիրան շվարած նրան էր նայում։ «Այո, չունեմ»։ «Եվ դու ինձ սիրել չես կարող, դու կարող ես հիանալ ինձանով, զմայլվել, բայց վայելել այնպես, ինչպես բարխոյին, չես կարող, քանի որ ես, ինչպես ասեմ, արտաքուստ թվում է, թե ես էլ մի մարդ եմ ամենքի նման, բայց ինչպես ասեմ»՝ Ռան չավարտեց մտքերն ու Մեգիրային շփոթության մեջ թողնելով քայլեց դեպի ջրով լի ավազանը։ «Այդ դեպքում ինչի համար էր այս ամենը»՝ մի մեծ հարցական երևակվեց Մեգիրայի դեմքին։ «Հանուն ինչի դու»՝ կտրուկ դադարտալով
Մեգիրան շարունակեց խոսքը. Նրան ուշացումով հասու եղավ Ռայի ակնարկը և լայն բացված աչքերով նայելով իրենից հեռացող տղամարդուն հարցրեց. «Ո՞վ ես դու»։ Հետո մի զգույշ քայլ արեց դեպի Ռան. «Ո՞վ ես դու իրականում, դու գիտես բաներ, որոնցից անտեղյակ են մարդիկ, դու կարող ես հմայել յուրաքանչյուրին, բայց չես անում, դու կարող ես ունենալ աշխարի գանձերը, բայց չես ունենում»։ «Գանձերը»՝ արտաբերեց Ռան, շրջվելով դեպի աղջիկը։ «Միթե դրանք կարող են գայթակղել ինձ, նայիր»։ Նա ձեռքերը կողք տարածեց, որպեսզի իր մարմինը Մեգիրային երևար անկաշկանդ։ «Չէ՞ որ ես մորեմերկ եմ մեր հանդիպան առաջին իսկ օրից»։ «Ո՞վ ես դու»,  հարցը կրկնեց Մեգիրան ձայնի մեջ թեխորին ակնածանք, որպիսին տացում են սրբեի նկատմամբ, թե մեծ գաղտնիկ բացահայտելու թախանձանք։ «Դա ես ասել չեմ կարող, ու նաև չեմ կարող ասել, թե ինչու»։ Ռան քայլեց առաջ, որպեսզի Մեգիրային թողնի իր հույզերի հետ։ Մեգիրան տարակուսած նայում էր նրա ետևից։ «Ապա խիստ մտազբաղ»՝ հետևեց նրան։ «Ի՞նչ է քո իրական անունը»՝ հարցրեց։ Ռան դժգոհությամբ ծամածրեց դեմքը։ Մեգիրան սակայն հանգիստ չէր տալիս նրան։ «Ի՞նչ է քո անունը»։ «Դե լավ, լավ»՝ տրտնջաց Ռան։ «Հանգիստ թող ինձ»։ «Առանց այդ էլ այն, ինչ իմացել ես արդեն, շատ է կնոջ համար»։ «Ես ուզում եմ իմանալ քո անունը»,  համառեց Մեգիրան։ «Գնանք, դեռ գործեր ունենք»։ Ռան փորձեց օձիքն ազատել։ «Միևնույն է, ես իմանալու եմ»։ Մեգիրան ոտքը զարկեց գետնին։ «Իմացիր»,  հանգիստ արտաբերեց Ռան, շարունակելով քայլել։ Մեգիրան ստվերի պես հետևեց նրան, ձեռքով դեմքը բռնած մտածեց առժամանակ, ապա կտրեց Ռայի ճամփան, ասելով. «Քո անունը Ռոդոմիա է»։ Ռայի դեմքին լայն մի ժպիտ երևակվեց։ «Մի տանջիր քեզ»,  ասաց ծիծաղը հազիվ զսպելով։ Մեգիրան նրա վարքից ազդվեց, դադարեց գնալ նրա ետևից, նեղ սրտած կանգնեց ավազանի ափին, գլխահակ։ Բայց նա ոչ այնքան նեղացած էր, որքան մտածում էր։ «Գտա»,  կանչեց նա Ռայի հետևից։ «Ես գիտեմ քո անունը»։ Ռան չնայեց նրա կողմը։ «Քո անունը ժամանակ է»,  կանչեց Մեգիրան։ Ռան կանգ առավ այնպես հանկարծակի, ասես մի կախարդանքով քարացրին նրան, ապա դարձավ դեպի Մեգիրան ու նայեց նրան կրիպես ճերմակ մի հայացքով։ «Ինչպես»,  կարկամեց նա։ «Չի կարող պատահել, չի կարող պատահել»։ Նա ափերով գլուխը բռնած պտտվում էր տեղում։ «Չի կարող պատահել, չի կարող պատահել, չեմ հավատում ունկերիս»։ «Ինչպես, դու կռահեցիր իմ անունը»։ «Օ՜, երկնային ուժեր, որ կառավարում եք տիեզերքը, դուք լսում եք, դուք տեսնում եք, ինչ է կատարվում»։ «Ո՞ւր ես, Ֆերուջա»։ «Կատարվեց, կատարվեց»։ Նա ծնկի եկավ, ափերով հող վերցրեց գետնից ու կսեց դեմքին, ասես սրբազան փոշի էր այն։ Հետո այդ շարժումը կրկնեց մի քանի անգամ։ Մեգիրային անհասկանալի էր նրա վարքը և ակնապիշ նայում էր ժամանակին։ Ուշքի գալով Ռան բռնեց Մեգիրայի ձեռքը։ «Եկ ինձ հետ»,  ասաց։ Մեգիրան զարմացած, բայց և հնազանդ մի քայլ արեց նրա հետ։
Ապա ապշանքով նկատեց, թե ինչպես իրենք երկուսով վեր բարձրացան թռչնի նման և սուրացին առաջ օդի միջով այնպես արագ, որ քամուց ու երկյուղից նապակել էր աչքերը։ Շատ չանցած, իսկ այդ վիճակում նա ասես չեր զգում ժամանակը, նրանք երկուսով վայրիչան հողե մի հարթակի վրա, որ շրջապատից բարձրեր 10 մետրի չափ։ Մութ էր արդեն։ Ցածում Մեգիրան գիշերվա խավարը ցրող խարույկ տեսավ։ Շուրջը մի քանի տղամարդ։ Նրանց մեջ սիրունատես մի երիտասարդ կար, իսկ մնացյալը, որ երկարափեշ, ջերմակ թիկնոցով էին, ասես նրան սպասարկողներ լինեին։ Ահա, ձերքը պարզելով Մեգիրային, ռան բարձունքից դիմեց տղամարդկանց։ Ես գտա նրան։ Տղամարդիկ փութով շրջվեցին դեպի եկվորները և տեսնելով Մեգիրային, քարացան նրա գեղեցկության հմայքից։ Իսկ երիտասարդը, հայացքը Մեգիրայից չկտրելով, եկավ դեպի հարթակն ու կից աստիճաններով ելավ վեր։ Բարձրանալով, նա անսահման մի գորովանքով նայեց Մեգիրային, իսկ ռան միացրեց նրանց ձեռքերը և ասաց. Ես արեցի իմ գործը։ Տղան ու աղջիկը հետաքրքրությամբ զննեցին միմյանց, իսկ երբ նայեցին իրենց շուրջը, ռայի կանգնած տեղում դատարկություն էր։ Վերջ։